ես կարծում եմ մարզումները իօքուտ գնացին մեր մարմիններին։ Վստահ եմ նույնիսկ։ Այո, ես ու Հասմիկը տենց կողքից դիտում ենք, հետևում ենք եւ բավականին լավ է ստացվում աղջիկների մոտ։ Այո, ինձ թվում է հերոստատիտողներից հաստատ կգտնվեն ոմանք, ովքեր որ փորձեցին աղջիկների հետ մարզվել։ Եթե դուք բնավորություն դարձնեք դա եւ ամեն օր գոնե բարի լույսի շրջանակներում, այո, այդպես մարզվեք մի քիչ։ Դա ի՞նչ արեցիք։ Վզի մարզանք։ Ոստի խոնդրոց։ Նմանատիպ մի բան։ Լավ։ Դե ի՞նչ, հարգելի հերոստատիտողներ, մեր հյուրերն արդեն տաղավարում են, քանի որ այսօր մեր Հայաստան պետք է այցելի Լիբանանի Լիազոր եւ Արտակարգ դեսպանը Այսօր է այցելում, թե արդեն այցելել է։ Գուցե եւ այցելել է։ Այցելել է, ինձ թվում է։ Այո։ Հենց այդ պատճառով էլ որոշեցինք այսօրվա մեր թեման նվիրել հենց Լիբանանին, Լիբանանի մշակույթին, այո, եւ առավոտը եւ ծրագիրը։ Այո։ Եվ մենք այսօր մեր տաղավարում հյուրընկալելու ենք արվեստի գործիչների, ովքեր որ շատ ծերտ առնչություն են ունեցել թե Լիբանանի հետ, թե Լիբանանի արվեստի եւ մեծ գործունեություն են այնտեղ ծավալել։ Այո, եւ իհարկե ակնկալում ենք նաեւ դեսպանին այսօր դեսպանի արդեն Լիբանանի։ Տեսնենք կգա թե չի գա։ Ինձ թվում է կգա։ Կգա։ Դե որտեվ Մեծ Բրիտանիայի դեսպանը եկել է, Հնդկաստանն է եկել, ինձ թվում է Լիբանանն է գա։ Մնում է Լիբանանին, այո։ Այո, Ռուսաստանի դեսպանին պետք է մի օր կանչել, որտեվ էս մոտ օրերս ամիսները կամ ամիսները կամ մոտ օրերը սպասվում է Պուտինի այցը Հայաստան։ Ահա, անպայման։ Էս տարի թե մի տարի։ Մի խոսքով, կամ էս տարի կամ մի տարի, բայց շատ կարևոր է այդ։ Այսօր խոսելու ենք Լիբանանի մասին եւ սիրով ներկայացնեմ մեր հյուրերին։ Մեր հյուրերն են Նարինե Հարությունյանը, Թավջութակահարուհի, Անդրկովկասի մրցույթի դափնեկիր, Երևանի Կոմիտասի համապետական կոնսերվատորիայի դասախոս, Լիբանանի կոնսերվատորիայի դասախոս, Բարի լույս։ Եվ Հարություն Թոփիկյանը, Կամերային երգչախմբի գեղարվեստական ղեկավար։ Բարի լույս։ Հաճելի է ձեզ հյուրընկալել, որովհետեւ մենք ժամանակ առ ժամանակ աշխատում ենք ավելի հաճախ, հա, արվեստի գործիչների մարդկանց հրավիրել, այն մարդկանց, ովքեր որ ոչ թե ուղակի արվեստագետ են կամ ուղակի արվեստին տենց փորձում են մոտ կանգնել, բայց այդքան էլ չի ստացվում, այլ կոնկրետ են մարդկանց, ովքեր որ ապրում են այն գործով, որը որ տարիներ առաջ սկսել են զբաղվել եւ պրոֆեսիոնալ ձեւ են զբաղվում, ամենակարևորը դա է։ Լավ, անցնենք առաջ, որպեսզի հերոստատիտողի համար էլ ավելի պարզ լինի, թե ինչ գործունեություն եք ծավալել Լիբանանում, քանի տարի եք այնտեղ անցկացրել, խնդրեմ, երևի դիտքին այն է, ձեզանից սկսենք։ Եվ ինչպես ստացվեց, հա, ինչու հենց Լիբանան։ Այո, սկիզբ դրվեց, ինչպես։ Ստացվեց, նախ ստացվեց Երևանի պետական կոնսերվատորիայի կողմից եղավ, ուրեմն, երկու ստեկ հրավեր Լիբանանի կողմից, ուրեմն, ես գնացի որպես Երևանից ուղարկված մասնագետ Բեյրութի Բարսեղ Կանաչյան երաժշտական քոլեջում որպես թավջութակի դասատու։ Այսինքն սկսվեց այդպես։ Գնացի 1 տարով, դա 94 թիվն էր։ Բավական, այո, բավական։ 94 թիվ։ Եվ 94 թվին գնացինք, այնուհետև եկավ ամուսինս, Վիգեն Ստեփանյանն է։ Իմիջալուց։ Իմիջալուց։ Վիգեն Ստեփանյանին ճանաչում ենք, այո։ Եվ սկսվեց մեր գործունեությունը, այսինքն երկուսով։ Ինքը սկսեց բեմադրություններ անել, ես դասավանդել։ Մեկ տարով էին գնացել, բայց մեկ տարին եղավ 16 տարի փաստորեն։ Ինչը պահեց ձեզ այնտեղ, հա, սենց կարելի ասել կամ։ Պահեց, նախ երկրի ջերմությունը, երկիրը շատ ջերմ է եւ իր տեսակով շատ ջերմ ընդունելության արժանացանք եւ դա տևեց փաստորեն այդ երկար տարիներ։ Դա շատ կարևոր է իմիջիայլ։ Ընդունելությունը կապված է նրա հետ, որ դուք լավ մասնագետ եք, որ դուք, որ ձեր պահանջը այսպիսի մասնագետների պահանջը կար այնտեղ, թե ուղղակի այնտեղի ազգը, ժողովուրդը, տենց ջերմ ժողովուրդը։ Գիտեք ինչ, դա երևի երկու ստեկ էր։ Եվ սա եւ նա իրար համընկան, եղավ ինչ որ յուրատեսակ հարմոնիա եւ ստացվեց։ Իսկ հետո դրանից հետո 2 տարի հետո ես նաեւ մտա Բեյրութի պետական սիմֆոնիկ օրկեստր, որը ձևավորվում էր այդ ժամանակ, եւ նույն ժամանակ պետական կոնսերվատորիա, այնտեղ որպես դասախոս եւ սիմֆոնիկո որպես կատարող։ Դասախոսել եք։ Ակտիվ, այո։ Բավականին երկար տարիներ եւ ձեր կարծիքով Բեյրութի երիտասարդությունը ինչքանով է հետաքրքրված հենց դասական երաժշտությամբ։ Եթե համեմատենք օրինակ համեմատել չի կարելի, որովհետեւ դուք գիտեք, մեր սովետական դպրոցի ներկայացուցիչները բավական ամուր հիմքերի վրա դա ռուսական դպրոցն է, որ մենք հետևեցինք նրան, չի կարելի համեմատել։ Բայց միայն ժամանակ մի միտում կար եւ կա
Լիբանանում, որ իրենք տեսնելով լավը ցանկանում են վերցնել, շարունակել եւ զարգացնել։ Դա շատ կարեւոր հանգամանք է, շատ։ Այո, ընտրել լավը։ Եվ այսօրվա օրով, եթե ես համեմատում եմ իմ առաջին տարվա որակը եւ հիմիկվա, ուղղակի երկինք եւ գետին է։ Այո։ Իսկ մեր մշակույթները ունեն նմանատիպ բաներ։ Նմանատիպը արևելքն է։ Ահա։ Երևի։ Դա է։ Այո։ Բարոն Տոփիկյան։ Բայց նաեւ Այո։ Հասկանալի։ Ես ուզում եմ քանի որ տենց տեղյակ եմ որոշավ որ կամերային երկչախումբի այո, անձնակազմը ընդհանրապես երկչախումբը շատ է եղել ոչ միայն Լիբանանում, այլ նաև մյուս երկրներում։ Այ մեր մշակույթները, հա, քանի որ մենք խոսեցինք եւ հասկացանք, որ Տիկին Արությունյան ասաց, որ նմանություն կա, բայց դա արևելքն է նմանությունը։ Բացի այդ նմանությունից, այ երբ որ մենք կամերային այդ անձնակազմը, հա, երկչախումբը, երբ որ մեկնում է Լիբանան, նախ շատ համերգներ են ունեցի այնտեղ, թե ոչ, եւ ինչ ծրագրով ենք այնտեղ հանդես գալի։ Մեր հայկական երաժշտությունը, չգիտեմ, կարելի է, հա, կա ընդհանրապես կարիք քարուզելու, ներկայացնելու այնտեղ հայկական երաժշտությունը, թե երևի ավելի ուրիշ ճաշակ ունեն նրանք, ավելի ուրիշ երաժշտության պահանջ ունեն։ Գիտեք, մի փոքր ակնարկ, ես էլ եմ մեկնել 91 թվականին, առաջի ծիծեռնակներն էինք տիկնոջս հետ Բարսեղ Կանաչյան երաժշտանոց, եւ այնտեղ պատվով սա պիտի պատմեմ, շարունակելու Բարսեղ Կանաչյանի հիմնած Գուսան երգչախումբը, եւ այնտեղ սերնդային հետարքիր հանդիպումներ եղան, այսինքն այն սերունդը, որ երգել էր Բարսեղ Կանաչյանի մոտ, նրանց զավակները շարունակում էին այդ գործը։ Հետարքրական է, կուզենայի պատմել, որ համերգներից մեկում Բարսեղ Կանաչյանի նվիրված երեկոն ամերիկյան համալսարանի սրահում, այս ամենը Բեյրութում էր, 92-93, եղավ գեղարվեստական մի գնահատական այդ մեծերի կողմից, որ արժանի շարունակողն ենք Բարսեղ Կանաչյանի եւ իրենց հիմնած։ Բնականաբար այստեղ պետք է նկատի ունենալ, որ երբ հիշողությունների գոտի է մտնում կամ ոլորտ, ապա այն ավելի վառ է, քան իրականությունը, բայց այդուհանդերձ նրանք ընդունեցին, որ մենք երիտասարդներ։ Դրանից հետո ես 94-ին վերադարձա եւ 96 թվականին հիմնեցի Երևանի կամերային երգչախումբը։ Այո, այստեղ իմ խորին հարգանքն ու շնորհակալությունը խոնարհանքը երջանկայի շատար Գարեգին առաջին վեհապարին, որի հավատալու, որի վստահելու հիմքի վրա ստեղծվեց Երևանի կամերային, ես ներկայացրի իրեն ծրագիրը։ Այստեղ հիմա անդրադառնամ ձեր հարցին։ Երևանի կամերային երգչախումբով մենք մեկնեցինք Բեյրութ Չարենցի ծննդյան 100-ամյակի կապակցությամբ, դա միջպետական արարողություններ էր Լիբանան եւ Սիրիա, շատ լավ ընդունելություն էր, բնականաբար շատ լավ կազմակերպված, եւ այստեղ տեղին է հիշել, որ ինձ համար եզակի մի համերգներ էին, այն իմաստով, որ ցերեկային համերգներում ներկային բոլոր կուսակցությունների եւ կրոնների ներկայացները մեկտեղ, այսինքն շատ լավ միացել էր Չարենցը, նորից միացնել է, այո, չլիներով միացության մեջ է քո ուժը, այդ կատարվեց այնտեղ, սա որպես դրական։ Իհարկե հարցին, թե ինչպես են ընդունում, բնականաբար երգչախմբային արվեստը, կարծում եմ կարելի ասել, այն տարիներին առավել զրոյական վիճակում էր։ Այո, որը սակայն այստեղից թրիչ կանելով ես ունեցա այնտեղ 5 ուսանողներ խմբավարության դասարանի, եւ այսօր հպարտությամբ եւ միանշանակ ապահով կարող եմ ասել, ես թողել եմ Լիբանանում մի շատ լավ ընկեր ուսանող, Պարքև Թասլաքյան, որը այսօր արևելքի բացառիկ փնտրված եւ լավագույն մասնագետներից է։ Իշնորիվ իր տեսակի, որ ինքը կարողացավ սպունգի պես վերցնել այն ամենը, ինչ տեսավ, ավելացնել, ուր կարող էր լսել, տես։ Այսօր բացառիկ լավ մասնագետ է եւ եվրոպական, ասենք, ժյուրիներում փնտրված լավ արևելքը ներկայացնող մասնագետ։
այսպես։ Շատ հաճելի լսել նմանատիպ կարծիքներ, տեղեկատվություն, այո։ Ես նկատում եմ նաև գրականություն եք դուք բերել ձեզ հետ, եթե հնարավոր է ինձ շատ կարճ ինչ-ինչ թռուցիկներ են, հա, գուցե այս կամ այն համերգի մասին։ Օրինակ, հա, ես ինձ փորձեմ ցույց տալ։ Սա մեծ ֆեստիվալներ են լինում դասական։ Հա, փառատոնների, այսինքն փոքրիկ բրոշուրներ։ Իմիջալույց փառատոնների հետ կապված, մենք շատ հաճախ նաև կազմակերպում ենք տենց Հայաստանը, հայկական մշակույթի ոլորտը, եթե վերցնենք տենց երաժշտական առումով կամ թատրոնների, մենք շատ հաճախ փառատոններ ենք կազմակերպում, կամ դրսից են մեզ այցելում, կամ մենք ենք մասնակցում միջազգ Լիբանանում ընդհանրապես հաճախ են կազմակերպում փառատոններ կամ մրցույթներ, միգուցե ավելի շատ փառատոններ երաժշտական, դասական երաժշտության։ Լիբանանի Բալբեկի հանրահայտ փառատոնը, որը մեծ միջազգային սպեկտր ունի շատ, եւ բավական անվանի երաժիշներ են գալիս այնտեղ։ Պլասիդո Դոմինգո, այսինքն այս կարգի երաժիշներ, այցելում են փաստորեն։ Իսկ եթե համատենք օրինակ կոնսերվատորիան, հայկական մեր Հայաստանի, Երևանի կոնսերվատորիան եւ Լիբանանի, տարբերություններ ընդհանուր շատ տարբեր է, այո, շատ տարբեր է, որովհետեւ այնտեղի կոնսերվատորիան այնտեղ կարող է նույնիսկ գալ այն երեխան, ասենք, որը որ օրինակ չգիտի թավջութակ նվագել, բայց կոնսերվատորիա է կոչվում, բայց նա պետք է մի քիչ տարբեր է, այդ ամեն ինչը տարբեր է։ Իսկ մի հարց տամ, այնտեղ փաստորեն ունեցել եք եւ լիբանանցի աշակերտներ, այո, այո, եւ հայ, հա, եւ հայ եւ լիբանանցի, բնականաբար պետք է լեզվին տիրապետես, որպեսզի դուք տիրապետում եք, ինչպես։ Ну տիրապետել համենայն դեպս ինչ որ ձեւի կարողանում եմ, առնչվում անգլերենով էին, անգլերենով էի առաջում, հա, պետական կոնսերվատորիայում, իսկ քոլեջում, հայկական քոլեջում անշուշտ բոլորը հայ են, հայ մանուկներ են։ Իդեպ ասեմ, որ այդ մանուկներից մեկը մեծացավ, հիմա պետք է մեր պետական կոնսերվատորիա ընդունվի։ Այս տարի դա հպարտությամբ եմ ասում, որովհետև դա այնտեղի պայմանների համար բավական մեծ քայլ է։ Այսօր արդեն 2 տարի է, ինչ վերադարձել եք, եւ երկրորդ տարին է այստեղ եք դասավանդում մեր Երևանի Կոմիտասաման կոնսերվատորիայում, կան ծրագրեր, որ կարող է ինչ որ նորից մեկնեք եւ շարունակեք ձեր գործը։ Ես առաջարկություններ կամ, բայց ես արդեն եկել եմ։ Արդեն եկել եմ։ Այո։ Եվ սա իմն է։ Անշուշտ շատ հաճելի տարիներ եմ անցել այնտեղ։ Գնահատեմ։ Գնահատվել, այո, այո։ Ոչ թե գնահատեմ, որ եկել ես, այլ գնահատեմ, որ այն մասնագետը, որը կա մեզ մոտ Հայաստանում, Երևանում է, որպեսզի այդ եկածը չփոշմանի, որ եկել եմ, որը դա։ Չէ, ես որպես երաժիշտ չեմ փոշմանում, որովհետև սա իմն է։ Ես այստեղ ավելի ամուր եմ զգում ինչ տեսակետից, երաժշտական տեսակետից։ Ունեմ բավական լավ ուսանողներ, որոնց հետ շատ ավելի հետաքրքիր է աշխատել։ Շատ ավելի հետաքրքիր է, այո, եւ ծրագրի տեսակետից, եւ կատարողական, որտեւ նոր ասացի, որ բավական տարբեր է։ Այո։ Իհարկե նայել ուներ իր հետաքրքրությունը, որ եթե դու տեսնում ես, որ մանուկը, որ կյանքում չի տեսել թավջութակ ու հանկարծ սկսում է դրանով տարվել, եւ դա արդեն կյանքի նպատակ դարձնել, դա արդեն շատ մեծ քայլ է։ Քանի որ ժամանակ շատ քիչ է, պարոն Թոփիկյանն էլ մի հարց, կամերային երգչախումբը մեր հայկական, հայաստանյան, հա, ինչով է ապրում հիմա, ավելի ակտիվ գործունեություն է ծավալում, մի փոքր ավելի, չգիտեմ, ոնց որ ստվեր է դեպի անցել, կամ պատրաստվում է ինչ-որ ծրագրերի, ինչ է մեզ սպասում, հա, շատ ամփոփ այս երգչախումբը ստեղծվեց կարևորագույն առաքելությամբ կատարել եւ տարածել Կոմիտասյան ստեղծագործությունները, մեզ ասած, այն շարունակվում է այսօր եւ բացառիկ ճիշտ ճանապարհ է մտել։ Մենք դպրոցականի ֆիլհարմոնիա, որ առաջներում կար, այն վերականգնվեց եւ ես ինքս էլ վարում եմ Կոմիտասյան հանդիպումներ, այսպես կոչենք, ուրեմն դպրոցականների հետ։ Մենք նաեւ գնում ենք գյուղեր, շրջաններ, թվով 7-8-րդ համերգներն է, որ մենք տալիս ենք, եւ ես տեսնում եմ, թե ինչ կարեւոր արդյունք է այն։ Ես կա, այո, որտեղ մենք միշտ անդրադառնում ենք Երևանին, քաղաքին, մշակույթին, բայց դա չմոռանալ, չմոռանալ նաև մարզերը, այդ երեխաների հիշողության մեջ մեծ հարստություն կա, որ եկել էր Երևանից եւ որքան իրենք տպավորված էին։ Այս ամենը շատ կարեւոր է մարդը ձևավորվելու ապագա քաղաքացին։ Ցավոք, մեր ժամանակը սպառվեց, բայց ասենք ասեմ, շատ
հյուրեր են լինում, են որ մենք միշտ անդրադառնում ենք հասկանալ։ Որոնց հետ կարելի անընդհատ խոսել, շատ հետաքրքիր է դրական լիցքերը։ Այ դուք փոխադարձ։ Նույն այդ հյուրերի դեպքում։ Շնորհակալություն ձեզ։ Իսկ այս պահին իր իրավունքների մեջ է մտնում ժամը լրատվականը։ Տեսնենք թե ինչ է կատարվում ոչ միայն Հայաստանում, այլ նաև ամբողջ աշխարհում։ Կամ Լիբանանում, նաև։ Էռնային են խոսքը փոխանցում։ Շնորհակալություն ձեզ։ Բարի լույս ենք ասում, հարգելի հեռուստադիտողներ, ուրախ ենք, որ մեզ հետ եք, վստահ ենք, որ արդեն արթնացել եք, մենք ըմբում ենք մեր գաված սառը սուրճը, որպեսզի էլ ավելի առույգ մեզ զգանք և շարունակենք ծրագիրը։ Դուք էլ պատրաստ եք մեկ գաված սուրճ և մեզ հետ միասին ճանապարհորդեք դեպի պայծառ ապագա։ Այսօր մենք տեսնելու ենք ճանապարհ ենք ընկնելու դեպի պայծառ ապագա, եթե արդեն ընկել ենք։ Իհարկե։ Լավ, որպեսզի պայծառը ապագան էլ ավելի պայծառ լինի, մեր կողքին են մեր գործընկերները, որոնք օգնում են, որպեսզի մեր ապագան լինի էլ ավելի պայծառ, ոնց որ նույն բանը երկու անգամ ասեցի, հասմիկ սկսեցի։ Արևոտ։ Արևոտ։ Մեր ապագան լինի էլ ավելի արևոտ։ Գնացինք առաջ։ Մեր գործընկերն է Դե Կարինա վարակույրների մասնագիտացված խանութ սրահը, որն առաջարկում է էքսկլյուզիվ եւ նորաոճ վարակույրների, թիվերի, աքսեսուարների եւ ռուլոնկարների լայն տեսականի։ Ռուլոնկարը գիտես ինչա։ Կասես։ Չէ, ես այսօր պատրաստվում եմ գնամ, մի հատ ճշտեմ, ռուլոնկարը ինչ։ Մենք քիվերը ճշտեցինք, որ կարմիզներն են, այո, որից որ կախված է վարակույրը, ռուլոնկարները երևի թե հենց տեղում կճշտենք։ Ես այսօր պետք է գնամ Դե Կարինա վարակուրներ ունեմ ընտրելու եւ հենց տեղում կճշտենք թե ինչ է ռուլոնկարը։ Մի քիչ թատրոնոտ խոսացիր։ Գիտեմ։ Հավատամ։ Գույների եւ դիզայնի նուրբ համադրություն։ Ճաշակի եւ որակի միաձուլում։ Դիզայներական աշխատանքի գլուխ գործոցներ ձեր տանը կամ էլ գրասենյակում, ինչը որ շատ հարմար է։ Շատ կարեւոր են վարակուրները մեր կյանքում։ Այո։ Բնակարանում լինի դա, թե աշխատանքի վայրում, շատ կարևոր է։ Հնարավոր է վարակույրները, գիտես, ինչ որ հարմարավետություն են տալիս տանը։ Ույուտ, ռուսերեն կատարած մի բան։ Հենց այդ բառը չկարողացա գտնել անմիջապես։ Այո։ Հարմարավետություն գուցե։ Գուցե, գուցե հարմարավետություն, մի խոսքով, այնպես որ մի անտեսեք վարակույրները եւ այցելեք Դե Կարինա վարակույրների խանուսրա եւ ձեռք բերեք տարբեր գույների եւ դիզայնի վարակուրներ։ Հեռախոսահամարն է 091 25 35 77 եւ հասցեն Դավիթ Անհաղթի 8։ Այո։ Նաեւ այս չնայած եղանակը բավականին մեղմ է Երևանում, քաղաքում, բայց դա չի նշանակում, որ այդ եղանակը շարունակելու է մնալ այսպիսի զով, հով, տարբերակով։ Շատ շուտով շոքերը վերադառնալու են։ Ինչ է պետք անել, որպեսզի Երբ են վերադառնալու։ 2-3 օրից անցեցել։ Լավ է, ես շատ ուրախ եմ։ Ինչ է պետք անել, որպեսզի մենք ոնց որ ասած մեր հով օրերը շարունակենք վայելել։ Պետք է ուղևորվել դեպի Սևան։ Սևան։ Բայց չհասած Սևան, այսինքն Երևան Սևան մայրուղու վրա գտնվող Վան հյուրանոցա ռեստորանային համալիրը, այնտեղ ձեզ սպասում են յուրաքանչյուր օր 24 ժամ։ Եթե դուք այցելեք Վան հյուրանոցա ռեստորանային համալիրը, ապա կգտնեք ձեզ համար հաճելի հանգիստ։ Կհանգրվանեք շատ հարմարավետ կոտեջներում, որովհետև կոտեջն է պետք է հարմարավետ լինի, որովհետև վերջ-վերջով գիշերելու ես, չէ՞ այնտեղ։ Այո։ Խոհանոցի մասին էլ չեմ ասում, որովհետև ձկներից սկսած վերջացրած մյուս աղցաններով եւ մյուս մսային ուտեստներով։ Իսկ Սևանալիճը շատ մոտ։ Ինչ։ Սևանալիճը շատ մոտ, կարող եք գնալ, լողալ, արևարու կընթունել եւ վերադառնալ հանգստի։ Անպայման վերցրեք ձեզ հետ բադմինտոն, մեր հին հայկական խաղերից մեկը։ Հայկականը լավ է։ Միշտ զգացել ես, որ բադմինտոնը սկսում են խաղալ, երբ որ սկսում են քամին հենց սկսում է, բոլորը դուս են գալիս, սկսում են բադմինտոն խաղալ։ Խաղացեք, երբ որ քամին չկա։ Մի խոսքով Վան հյուրանոցա ռեստորանային համալիրը սպասում է ձեզ յուրաքանչյուր օր Երևան Սևան մայրուղու հարևանությամբ։ Այսօր հիշեցնենք, որ նախ օգոստոսի 10-ն է, հասմիկ։ Այո։ Արդեն օգոստոսի 10-ն է Երևանում, Հանրապետությունում 10-ից 27-26 րոպե, դեռ 27 չկա, եւ
մեր առավոտյան այս մոտակա մեկ ժամը, ժամուկեսը, ընդհանրապես այսօրվա առավոտը, մենք տենց Կարմիր գծով տանում ենք դեպի Լիբանան։ Դեպի Լիբանան ենք գնում, ուղևորվում ենք, այո, որովհետև հետաքրքիր հյուր ենք ունենալու Դեսպանին։ Հենց Դեսպանը Հայաստանում, այո, մեզ մոտ է եւ կարծում եմ շատ հետաքրքիր տեղեկություններ կարող ենք քաղել նրա զրույցից, այնպես որ մնացեք մեզ հետ մինչ Բարելույս Հայր ծրագրի ավարտը։ Իսկ մինչ Դեսպանի այցը մետաղավար, մենք կանրադառնանք այժմ 10-ից 1-ը Էջին, որը մեզ համար կրկին պատրաստել է Նվեր Ղազարյանը։ Այս անգամ անդրադառնելու ենք աշխարհի ամենածանր փոխադրամիջոցներին։ Ամենամեծ։ Ամենամեծ, ամենածանր։ Ամենամեծը, ուրեմն ամենածանրը։ Տրամաբանական է, հա։ Դիտեք, այս ամենամեծը միշտ չի լինում ամենածանրը։ Ոնց կարող է ամենամեծը չլինել ամենածանրը։ Ատենց օրինակ օթապարիկը մեծ է, չէ՞ ինքը, բայց ծանր չի։ Այո, ճիշտ ես։ Տեսար ոնց քթա ու տեղադրեցի։ Դու հաղթող ես 10-ով 0, 100-ով 0, 10-ից 1-ը։ 10-ից 1-ը։ Լավ, ինչևից է դիտենք տեսանյութը, վերադառնանք եւ փորձենք քննարկել։ Այս վերջը ես դու քո հետևից ես ընկել։ Իս դու քո Հենց հիմա դուք տեսնում եք աշխարհի ամենամեծ էլեկտրոմեքենան։ Այն արտաքինից առանձնապես ոչնչով չի տարբերվում աշխարհի մնացած բոլոր էլեկտրոմեքենաներից։ Ճիշտ կլինի ասելը, չէր տարբերվի, եթե չլինեին դրա չափերը։ Շարժիչն աշխատում է բիոդիզելով։ Էցանվային դիզայներ դիտին Գերմանիայից Գինեսի գրքում ավելի քան 10 անգամ է հայտնվել շնորհիվ իր ստեղծած հեծանիվների։ Ռեկորդակիր հեծանիվներից մեկն էլ աշխարհի ամենաբարձր հեծանիվն է, այն 4 մետր բարձրություն ունի։ Իսկ հա 8-րդ հորիզոնականում ամենաերկար հեծանիվն է, որի հեղինակները Քեմբրիջի համալսարանի ուսանողներն են։ Այն 25 ուղևորական տեղ ունի։ Գյուտի բոլոր հեղինակներն ու ստեղծողները տրանսպորտային այս տարօրինակ, բայց շատ հարմարավետ միջոցի համար շքան նշաններ են ստացել։ Աշխարհի ամենամեծ տրակտորը ստեղծվել է 1977 թվականին, սկզբնական շրջանում դրա հզորությունը 700 ձիաուժ էր, բայց փորձարկումների ընթացքում պարզվեց, որ այն կարող է զարգացնել մինչև 900 ձիաուժ հզորություն։ Աշխարհի ամենամեծ այս տրակտորը ներգրվել է Ավստրալիա եւ Իրան։ 1997 թվականին Գինեսի ռեկորդների գրքում հայտնվեց աշխարհի ամենամեծ երկարկանի ավտոբուսը։ Այս ավտոբուսի վերևի հարկում խոհանոցն է, ննջասենյակը, լոգարանն ու հյուրասենյակը, իսկ ներքևի հարկում 8 ուղևորական տեղերն են՝ կոնֆերենս սրահը, բարը, իրերի պահեստը եւ ուշադրություն ավտոտնակը։ Greg Dunham-ը ստեղծել է աշխարհի ամենամեծ մոտոցիկլետը։ Դրա բարձրությունն ավելի քան 4.5 մետր է, իսկ երկարությունը 7.5։ Այս մոտոցիկլետը ստեղծելու համար Greg-ից 3 տարի է պահանջվել։ Այն կշռում է 3 տոննա եւ արժե մոտ $300,000։ Աշխարհի ամենաբեռնատարողունակ մեքենան է, այն միանգամից տեղափոխում է 363 տոննա բեռ։ Սա աշխարհի ամենամեծ եւ ամենահզոր բեռնատարերից է։ Մեքենայի արժեքը 4-ից 5 միլիոն ԱՄՆ դոլարի է հասնում։ Ինքնագործունեության արդյունքում ստեղծված ամենամեծ մեքենան հենց հիմա ձեր էկրաններին է։ Այս մեքենան ոչ միայն ամենամեծն է, այլ նաև ամենաէկոլոգիականն է, քանի որ շարժվում է արևային մարտկոցների շնորհիվ։ Իսկ եթե արևի լույսը եղանակային պատճառներով չի բավականացնում, գործի անցնում Honda-ի գեներատորը։ Աշխարհի ամենաերկար լիմուզինը, որը հնարավոր է պատկերել, պատկանում է Worldwide ընկերությանը։ Այս ռազմակերպության գլխավոր տնօրենի խոսքերով մեքենան շատ հազվադեպ է վարձով տրվում, քանի որ այն ավելի շատ թանգարանային նմուշ է ասես, իսկ մեքենան վստահեցնում են միայն շատ կարևոր փառատոնների մասնակիցներին։ 10-ից 1-ում առաջինը աշխարհի ամենամեծ ու բարձր լիմուզինն է։ Սա ոչ թե սովորական լիմուզին է, այլ բեռնափոխադրող։ Այն պատկանում է SDM Industries ընկերությանը։ Նվեր Ղազարյան, Բարելույս Հայր։ Զարմանալի է։ Այո, չնայած մենք հայերս այդքան էլ չոգևորվեցինք տեսնելով այս ավտոմեքենաները։ Ես բեռնատար լիմուզին երբեք չէի տեսել, նույնիսկ չգիտեի, որ կա։ Ասեմ, որտեղ է կանգնում Երևանը։ Որտեղ է կանգնում, բայց բեռնատար չի։ Դե հիմա գիտես ոնց, հələ որ բեռնատար չի, բայց եթե պետք է ինչ-որ բան տեղափոխել, աղբա ջան, տեղափոխենք,
հիմունատ, այլ ասել սենց, չէ, քանի որ աշխարում ամենա ճող և սենց ճանաչված ունեցող բրենդային ավտոմեքենաները, քանի որ մենք ճանաչում ունեցող բրենդային ավտոմեքենաները մենք նաև Հայաստանում ունենք, այսինքն նույնիսկ արտասահմանցիները, երբ որ գալիս են, զարմանում են, ասում են, ոնց Երևանում սենց մեքենա կա, մենք նոր ենք ձեռք բերել։ Իմաստը։ Այնպես որ մենք հայերս չենք զարմանում այսպիսի ավտոմեքենաները։ Մենք հայերս չգիտեմ, այս մի հայուհին զարմացավ։ Դու ինչ ես քշում։ Մեքենա է։ Կարևոր չի, այո, նվացքի մեքենա։ Նվացքի։ Մի քիչ ձևափոխել ես, ներկել ես ուրիշ։ Ձևափոխել եմ, այո, այդպես։ Չէ, բայց լավն է, ինքը փուճի ու շարմարավետ է։ Ինձ հարմար է ամեն դեպքում։ Լավ, այս պահին եկել է ժամանակը, որպեսզի խոսքը հանձնենք մեր հարգելի գործընկերուհուն Նելի Չերչինյանին, որը որ արդեն հյուրընկալել է իր տաղավարում իր հյուրին, խոսելու են շատ հետաքրքիր ինչ որ խնդիրների մասին առողջական։ Ինչ ասակում, ինչ որ լույս ճշտել։ Ես չեմ ճշտել։ Ես միայն գիտեմ, որ գայլի երախի մասին են խոսելու։ Եվ նապաստակի շրթունքի։ Դա առատ է համարվում և լինում են և երեխաների մոտ բնականաբար, ուզում ենք իմանալ ուղղակի Նելիին և հյուրին հարցը տանք, դա ինչքանով է բուժվում և հնարավոր է վերացնել, եթե ոչ 100%-ով, ապա գոնը 90%-ով վերացնել պլաստիկ վիրահատության միջոցով կամ ուրիշ միջոցներով, այո, այս հարցերը և իմ և Հասմիկի կողմից ուղում ենք Նելի հյուրին։ Նելի ջան, խոսքը քեզ։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, բարելույս նաև բոլոր մեր հեռուստադիտողներին։ Այո, այդ հարցերին և մի շարք այլ հարցերին նույնպես մենք կանրադառնանք առաջի կարոպեների ընթացքում առողջության օրագրի շրջանակներում։ Մեկ անգամ ևս նշեմ, որ մենք այսօր զրուցելու ենք Քիմքի բնածին Արատների, այդ թվում նապաստակի շրթուն գայլի երախ այս թերությունների մասին, որոնք իդեպ բնածին են և թե ինչպես են դրանք շտկվում, ինչից են առաջանում, մեզ արդեն կմեկնաբանի մասնագետը։ Մեր հյուրին կներկայացնեմ րոպեներանց, այս պահին ուզում շնորհակալություն հայտնել և ներկայացնել մեր հաղորդման հովանավոր Հաղորդման հովանավորներն են Նատալի Ֆարմ տեղագործական ընկերությունը, Ջերմուկ գրուպ ընկերությունը իր Ջերմուկ Միլենիում ապրանքատեսակով, ինչպես նաև Բորմենտալ քաշի նվազեցման միջազգային կենտրոնը, ուր կարող եք պարզապես ազատվել ձեզ անհանգստացնող ավելորդ քաշից։ Այնպես որ զանգահարեք և գրանցվեք, հեռախոսահամարներն են 54 54 88 և 54 51 77։ Եվ այսպես Քիմքի բնածին Արատներ ճղկվածքներ այսօրվա մեր թեման է և արդեն տաղավարում եմ հյուրը ներկացնեմ նրան Գևորգ Շահսուվարյանը, մուրացան բժշկական համալիրի դիմացնոտային վիրաբույժը։ Բարի լույս, պարոն Շահսուվարյան, ուրախ եմ ողջունել ձեզ մեր տաղավարում և խոսելու ենք շատ կարևոր մի թեմայի մասին, քանի որ հղիության ընթացքում շատ մայրեր չեն էլ հասկանում, թե ինչից կարող է այդ իսկապես մեծ Արատը իրենց փոքրիկի մոտ առաջանալ, որին դեռևս կրում են իրենց ներսում։ Ինչից են առաջանում նապաստակի շրթուն գայլի երախ այս Արատները և հղիության որ ամսում են դրանք նկատելի արդեն։ Ունեմ նշեմ, որ սաղմի զարգացման ընթացքում մինչև 7-րդ շաբաթը ձևավորում է մեր մոտ բերանի խորոչը և շրթունքները, այդ մինչև 7-րդ շաբաթ հնարավոր է, որ ձևավորվեն, բայց մի փոքր ուղում Արատ անվանել գայլի երախ և նապաստակի շրթունքին ճիշտ չի, ուղղակի իրանք զարգացման թերացում են, որտեղ փորձեց է տալիս, որ եթե երեխան ունի որևիցե մի Արատ, պետք է մանգալ ևս մեկ Արատ։ Այո, զարգացման թերացում է, բայց երբ երեխան արդեն ծնվել է, դա կարելի Արատ համարել, այո։ Կարելի Արատ համարել, բայց Արատների օրենքը ցույց է տալիս սենց մի բան, եթե երեխան ունի մի Արատ, ինչ որ մի տեղ, հա, ուրեմն ունի ևս մի Արատ ուրիշ մի տեղ։ Մեր պարագայում չի լինում երկրորդ Արատը, հա, ուղղակի զարգացման թերացում է ու մեղմացնում եք ձեր մասնագիտական։ Չեմ մեղմացնում։ Փորձը ցույց է տալիս, որ էլի հետ վիրահատական շրջանում երեխաները լիարժեք զարգանում են, նորմալ աճում են ու հետ չեն մնում իրենց հասակակիցներից։ Այո, բնականաբար դա չի անդրադառնում ինտելեկտուալ կարողությունների վրա մտածելակերպի, դա միայն արտաքին Արատ է, եւս մեկ անգամ ձեզ հակադարձեմ, արտաքին այսպես կոսմետիկ տեսք, որը շտկվում է, որը այնքան էլ սարսափելի ընթացք հետո չի ունենում, բայց առաջին պահը պատկերացնում եմ, որքան մեծ ստրես է մոր համար, երբ տեսնում եք փոքրիկին, նորացնին եւ այդպիսի Արատով։ Ծնողները հիմնականում իմանում են դրա մասին, որտեւ սոնոգրաֆիաները արդեն ցույց են տալիս մեծ տարիքում, որ երեխան ունի նման խնդիր։ Այո, ես ընթերցել եմ վերջերս մի տեղեկատվություն, որի համաձայն Միացյալ Նահանգներում արդեն կատարում են ներարգանդային շրջանում վիրահատություններ, մասնավորապես եթե այն կապված է սրտի հետ եւ այլն, արդյոք այս թերությունն էլ հնարավոր չէ ներարգանդային վիճակում դեռևս շտկել։ Ուրեմն սենց թերությունը ոչ միայն էսթետիկ նկատառում ունի, այլ ֆունկցիոնալ, իսկ ֆունկցիան վերականգնել զուտ մկանային ներարգանդային կյանքում դեռ ոչ։
Դեռ ոչ։ Շատ լավ, արդեն փոքրիկը ծնվել է եւ ժամանակն է արդեն շտկել, որ ամսականից է դա թույլատրելի, ճիշտ եւ գրագետ։ Մենք ուզում ենք նշեմ այն մեթոդիկաները, որ հիմա պետք է նկարագրեն վիրահատական մշակված են մեր մոտ Հայաստանում, հա, մոտ արդեն 10 տարուց ավել վիրահատում ենք մեթոդներով։ Այդ մեթոդները ընդունված են Եվրոպայի կողմից, Ամերիկայի կողմից, ունենք դրսի շատ շատ մեծ քանակի հիվանդներ, հա, ու մենք ձգտում ենք մաքսիմալ շուտ վիրահատել, հա, ոչ թե տարիքով, այլ քաշով։ Երեխային հնարավոր է վերցնել ընդհանուր անզգայացման տակ առանց որևիցե մի խնդրի, սկսած 6 կիլոգրամից։ Նրանն ապաստակի շրթունքի պարագայում, այսինքն գոնե 2 ամսական, 2-3-4 ամսական, նայած որ երեխան որ տարիքում է հասնում 6 կիլոգրամի, ապաստակի շրթունքի պարագայում 6 կիլոգրամից հետո մենք ունենում ենք լրիվ էսթետիկ վերականգնված վիճակ։ Իսկ գալի երախի դեպքում քիմքի ճեղքվածքի պարագայում մի քիչ այլ են, դա պետք է ունենալ հյուսվածքներ, որ կարողանանք ճիշտ փակենք, դրա համար հիմնականում վերցնում ենք 11-12 կիլոգրամից հետո։ Ավելի ուշ է կատարվում, այսինքն ավելի բարդ վիրահատություն է համարվում։ Հայաստանում ինչպիսին է պատկերը, արդյոք տարեկան կտրվածքով մենք կարող ենք փաստել, որ դա տարածված է ելնելով ձեր կատարած վիրահատություններից, եւ որքան տեղյակ եմ, հիմնականում հենց ձեզ մոտ են կատարվում այդ վիրահատությունները պրոֆեսիոնալ առումով։ Բավականին տարածված են, չեմ կարող ասեմ ինչով է պայմանավորված, բայց հիմնականում սոցիալապես անապահով խավերի մոտ հանդիպում, երևի ամեն դեպքում ուղղության ընթացքում ծանր աշխատանքներ կատարել, հիվանդություններ, ոչ ճիշտ ծննդակարգ, ստրեսներ, ստրեսներ եւ այլ։ Բայց դա օրինաչափություն չի, որտեղ ունենք նաեւ բավականին հարուստ խավերում հիվանդ երեխաներ։ Հետաքրքիր է, այ մոտավոր հետազոտություն կատարել եք դուք բժիշկներդ կանխատեսելու, թե ինչու՞ն է հիմնական պատճառը։ Կան վարկածներ, որ գրիպի հետևանք է, սակայն կան մայրեր, որոնք փաստում են, որ իրենք գրիպով չեն հիվանդացել այդ ընթացքում, չեն վարակվել։ Մեր հետազոտությունները ցույց են տվել, որ որոշ չափով ունեն ժառանգական նախատրամադրվածություն, հա, եթե հայրը ունի, հավանականություն շատ մեծ է, որ որդին ունի։ Անկախ նրանից հայրը արդեն սոցիալապես ապահով խավ է դարձել։ Անկախ դրանից, բայց հիմնականում ժառանգական կապ չի լինում, հիմնականում սոցիալապես անապահով կամ ծանր հղիություն կամ ավելի շատ հղիության ընթացքում ինչ-որ ծանր վիճակից ելնելով։ Շատ լավ։ Եվ վիրահատություններից խոսենք, այ փաստորեն կատարում են բավականին փոքր տարիքում, եւ որքան տևողությունը, որքան է վիրահատության, այս առումով ըստ այդմ ուզում հասկանալ անզգայացման գործընթացը այդ փոքր տարիքում, եթե երկար է տևում, արդյոք չի ազդում նրա մտածելակերպի ուղեղի զարգացման վրա։ Անզգայացումը բացառապես չի ազդում երեխայի վրա, այդ ամենը հաշվի առած, դրա համար հենց կոնկրետ կիլոգրամներից ենք վերցնում երեխաներին, զարգացման վրա ընդհանրապես այդ վիրահատական շրջանը չի ազդում։ Վիրահատությունը տևում է մոտավորապես, ու շրթունքների պարագայում մոտ մի 40 րոպե, քիմքի պարագայում ժամ ու կես։ Բայց պետք է անպայման նշեմ, որ ի տարբերություն եվրոպական եւ ռուսական դպրոցների, եւ ռուսական դպրոցում վիրահատություն տևում է մոտ 4 ժամ, եվրոպական դպրոցում 2-2.5 ժամ։ Մեր մեթոդի առավելությունը, մենք 7-ը Ինքն դա կարող ենք հայկական մեթոդ անվանել։ Ամբողջովին ինքը մշակված է հենց մեր կլինիկայի ղեկավար Գայք Քոչարյանի կողմից մոտ 10 տարի առաջ։ Հա, ու մեթոդի արդյունավետություններից մեկն էլ նաև, որ հիվանդը արդեն 7-րդ օրը դուրս է գրվում հիվանդանոցից։ Այսինքն դա այո, կարճ ժամանակահատված։ Բավականին կարճ ժամանակահատված։ Եվ արդեն կլման պրոցեսը վերականգնված է ամեն ինչ, այո։ Կլման պրոցեսը, այո, կլման պրոցեսը հիմնականում վերականգնվում է առաջին իսկ օրին, որտեղ երեխաները փոքր են, շատ արագ ադապտացվում են։ Կան դեպքեր, երբ խոսակցականի պահով պետք է աշխատել մասնագետների հետ, օրինակ լոգոպեդների հետ, բայց ոչ բոլոր դեպքերում։ Այսինքն խոսքի արատները նույնպես կարող է իր հետևից վերել, հա՞։ Դե հաշվի առնելով այն փաստը, որ քիմք չկա, շատ փակ հնչյուններ արտահայտել բավականին բարդ է լինում առանց քիմքի, երեխաները մոտավորապես եթե, բայց 2 ամսականում երևի թե որևէ հնչյուն չեն արտահայտում։ Քիմքերը մտանում են ավելի մեծ տարիքում։ Մի քիչ մեծ տարիքում, այո։ Հա, մոտավորապես մի տարեկան, հա, 11-12 կիլո երեխաներ։ Այո։ Ու շատ երեխաներ կան, որ մեկ տարի պետք է այդ արատով երեխան ապրի։ Եվ որքանով է դա ճիշտ, ինչու՞ չեն վիրահատությունները ավելի վաղ շրջան տեղափոխվում։ Հյուսվածքների ծիծաղ։ Ամերիկյան դպրոցը ունի նման մեթոդիկա բավականին վաղ վիրահատելու, բայց մեր փորձը ցույց է տվել, որ մենք միշտ կրկնվում են հիվանդությունները ու ունենք։ Այսինքն հնարավոր է վիրահատությունից հետո կրկին առաջանա գայլի երախ կոչվածը։ Անպայման։ Հնարավոր է, այո։ Անպայման, որովհետև մեր վիրահատությունը ասենց կարելի է ասել աշխատանքի 50%-ն է, մնացած 50%-ը ծնողի խնամքն է։
մեր մոտ շատ պարտադիր։ Եվ խոսենք նաև հետվիրահատական գործընթացից կամ հետվիրահատական շրջանից, որքան է երեխայի համար ծանր այդ շրջանը, դե ծնողի համար հասկանալի է, թե որքան սթրեսային է, որքան դժվար է կրկնակի խնամք, հոգատարություն, բայց երեխայի համար ինչպիսին է այդ գործընթացը ընթանում։ Ճիշտ որ ասեմ, ամենայն հավանականությամբ երեխաների համար ծանր չի լինում, որտեվ երեխային նամնան շրթունքի արատների պարագայում ամբողջ խնդիրը կերակրելն է, հա, երբ որ ծովական ֆունկցիան բացակայում է երեխայի մոտ։ Ու երեխային պետք է կերակրել, ասենք գտալով, պետք է կերակրել համապատասխան սարքերով։ Շատ ծնողներ կան, սովորական օգտագործում են ներարկիչը, հա, ասենք լսում են ներարկիչից ու լսում երեխայի բերանը։ Երեխան դիսկոմֆորտ չի ունենում հիմնականում։ Այսինքն ցավեր հետ վիրատական շրջանում գրեթե չեն լինում։ Չեն լինում։ Մինչև առաջի երկրորդ օրը մի քիչ մշակման ժամանակ հիմնականում մենք ենք ցավացնում բժիշկներս, թե հիմնականում չեն ունենում։ Ու 10-րդ օրը արդեն շրթունքի վիրահատությունից հետո մենք թույլատրում ենք երեխային նորմալ ծնվել, ասենք կրծքով կամ բանջկաներով, ոնց իրանց հարմար է։ Այո։ Փաստորեն կանխարգել հնարավոր չէ։ Մինչ այժմ համենայն դեպս նման մեթոդ չի մշակվել, նման հայտնագործություն չի արվել։ Հղիության շրջանում դուք նշեցիք, որ բավականին վաղ հայտնաբերվում է եւ տեղյակ է ծնողը, որ 7-րդ շաբաթում ես նշեցի, որ բավականին վաղ է դա կարող ենք ասել։ Ձևավորվում է դեմքը ամբողջովին, հա, իսկ մինչեւ 7-րդ շաբաթը սաղմի մոտ այդ ճեղքվածները ամբողջովին կան, իրենք դանդաղ փակվում են։ Այսինքն էխոսոնոգրաֆիա կատարելիս կնոջը դա նկատելի է լինում արդեն։ Նույն նկատելի։ Եվ հայտնում են հիմնականում մորը, թե քանի որ արատ է։ Ամենամեծ խնդիրը այսօր շատ ծննդատներ համոզում են ծնողներին, որ թողեն այդ երեխաներին։ Մենք բավականաչափ հիվանդներ վիրահատում ենք մանկատներից, հա, բայց երեխաները ամբողջովին վերականգնվում են, ամբողջովին, ու մեր էլի մեր փորձը ցույց է տալիս, որ արտասահմանցի ծնողները հաճույքով նման երեխաների որթեգրում են նման վիրահատություն տալիս։ Այսինքն դա չեն դիտում որևէ դժվարություն, որևէ հիվանդություն իրանք չեն տեսնում երեխայի։ Եվ կարելի է պարզապես մանկատանը երեխաների միջև ընտրություն կատարելիս ծնողը ընտրի հենց այդ երեխային, այո։ Ու հիմնականում ընտրում են այդ երեխաները, որովհետև մանկատներում մի քիչ երեխաները կոմպլեքսավորում են նրանից, որ իրանք ունեցել են ժամանակին խնդիր ու դրա վրա մատնացուցվում է, ու հիմնականում երեխաները նման կոմպլեքսներով բավականին իրենց վրա աշխատում են, զարգանում են, կրթվում են, դրա համար միշտ երևացող են լինում։ Բժիշկ, դուք նշեցիք, որ կա ռուսական մեթոդ, կա ամերիկյան մեթոդ, այո, եւ ես կցանկանայի այս մեթոդների տարբերությունից փոքրինչ խոսենք, ինչպես նաեւ մեր հայկական մեթոդը, որ արդեն մշակվել է ձեր կողմից, նաեւ նշենք, թե այս տարիների ընթացքում բժշկության զարգացմանը զուգընթաց ինչ փոփոխություններ են նկատվում վիրահատական մեթոդների ընտրության առումով, արդյոք կա նոր ավելի էֆեկտիվ մեթոդ եւ հինը ինչպիսին է, համեմատենք դրա հետ։ Ուրեմն այսինքն շատ մեծ էվալյուացիա չի ապրել նման վիրահատությունները։ Հիմնականում մեր մեթոդն է, որ մի քիչ առանձնացավ, տարբերություն։ Ես փորձեմ ընդհանուր ներկայացնել ամերիկյան եւ ռուսական մեթոդները։ Իրանք իրարից շատ են տարբերում, բայց հիմնական մի կետ ունեն, որ հետ վիրահատական շրջանում երեխաների մոտ լինում են շատ մեծ քանակի ոսկրային տրավմաներ, հա, այսինքն քիմքի առողջ ոսկրային հատվածները կոտրում, մոտեցնում, որը որ վերականգնման փուլում բավականին բարդացնում է, հա, աճը, ոսկրի լիարժեք։ Մեր մեթոդի առավելությունն է, որ մենք ընդհանրապես ոչ մի ոսկրային տրավմա չունենք։ Մեր ամբողջ քիմքի վերակառուցումը կատարվում է շրջակա փափուկ հյուսվածներով, այդ ընթացքում չվնասելով անթաներվային խրցերը ու լիարժեք վերականգնում։ Այդ դեպքում ինչու ձեր մեթոդը չեք տարածում նաև այլ դպրոցներում։ Գիտեք ոնց, մեթոդը աստիճանաբար արդեն տարածվում է, աշխարհնելով մեր աշխարհագրական եւ սոցիալական դիրք Հայաստանի, դժվար է նման մեթոդ տարածել այլ երկրում, բայց օրինակ ունենք Իտալիայից բժիշկներ եկան, մեր հետ այցելեցին։ Այսինքն գալիս են այստեղ վերապատրաստվեն ձեր մեթոդը։ Գալիս են, այսօր ունենք հայտեր արդեն, որպիսի գան սովորելու մեր մեթոդը տանելու։ Եվ նորամուծությունը այն որքան ժամանակ է։ Մոտ 10 տարի է։ Մոտ 10 տարի, այսինքն այնքան է նորամուծություն, չէ՞ պետք է որ արդեն լայն տարածում ունենա։ Լայն տարածում ունի, մեր ղեկավարը գնաց Իտալիա, կարդաց զեկույցներ, պատմեց բոլորին, բոլորը տեսան առավելությունը մեր մեթոդների։ Այո։ Եվ կցանկանայի տարբերության մասին նաև խոսել։ Այս տարբերությունը հղիության ընթացքում փաստորեն երկու արատն էլ զարգանում են, եւ նապաստակի շրթունք եւ գայլի երախ։ Այս առումով ինչից կարող են նա առաջանալ եւ ինչից նա։ Այստեղ կա որևէ նման բաժանում դնել ճիշտ չի։ Պատահականության սկզբունքով։ Նու հիմնականում թե շրթունքի փեղեկումը, թե քիմքի փեղեկումը հանդիպում են իրար հետ որպես արատ։ Լինում են երբեմն, որ լինում է միայն շրթունքի ճեղքված,
մի քիչ ավելի հազվադեպ միայն Քիմ քիչ եղկված։ Հա, հիմնականում իրանք իրար հետ են հանդես գալիս, դրա համար մեր Իվանները Իվաններին բոլորին մենք գիտենք, արդեն որտեվ երկու վիրահատություն, երբեմն անգամ 3, հա։ Այսինքն հարկ է լինում կրկին վիրահատել, այո։ Կրկին ասելով գիտեք ոնց, ասենց հիմնականում սենց է լինում, առաջին վիրահատություն շրթունքի ամբողջականության վերականգնում, երկրորդ վիրահատությունը քիմքի ամբողջականության վերականգնում, ու երեխաներ կան, երբ որ ալվեոլյար ելուն է, հա, որի վրա ատամնաշարն է շարված, լինում է էլի թերաճած։ Այո։ Երրորդ վիրահատության ժամանակ վերականգնում ենք արդեն ալվեոլյար ելուն։ Կրկին վիրահատել քիմք մեր մոտ կարելի ասել դեռ հանդիպել է շատ հազվադեպ։ Այո։ Եվ քանի որ թերությունը հենց առնչվում է դիմացնոտային հատվածին, արդյոք կարող են ատամնաշարի հետագա առաջացման համար խոչընդոտող, ասենք, լնդերը բացակայել, այս կարգի թերություններ նկատելի լինում։ Այո, ալվեոլյար ելունը հենց լնդերն են, որոնք ասում են, հա, բացակայությունը, որ նույնպես վերականգնվում է փաստորեն։ Աշխատում ենք վերականգնենք համարյա թե 100%-ով։ Եվ նշեցինք, որ հիվանդությունը հիմնականում սոցիալապես անապահով խավի մոտ է առաջանում, իհարկե դա դուք նշեցիք, որ հիմնականում այդպես է, ոչ թե միշտ, բացառություններ նույնպես լինում են, բայց ելնելով դրանից փաստորեն կարող ենք փաստել, որ նաև այդ սոցիալապես անապահով խավը ստիպված է հետո կատարել այդպիսի վիրահատություններ, որը կարծում եմ բավականին մատչելի չի լինի, բավականին թանկարժենը։ Արդյոք այս տիպի վիրահատությունները կատարվում են պետպատվերի շրջանակում։ Հայաստանի Հանրապետությունում 0-7 տարեկան բոլոր երեխաների բժշկ օգնությունը անվճար է։ Այո, այդ թվում եւ այս արատների շտկումը։ Շատ լավ։ Եվ արդեն անդրադառնանք կոսմետիկ հատվածին, ինչ որ վիրահատությունը կատարելուց հետո հարկ է լինում այն վերջնականապես շտկել, այն տեսքի բերել, որ կարծես չի եղել նման թերություն, չի էլ վերացվել բժշկի կողմից, քանի որ եթե երեխան փոքր տարիքում դա հոգեբանորեն չի էլ հասկանում, ապա փոքրինչ արդեն հասուն դեռահաս դառնալուն պես նա կարող է շատ մեծ կոմպլեքսավորվել, դրանից շատ մեծ բարդություններ ունենալ։ Այս առումով հնարավոր է մինչև վերջ այնպես շտկել, որ այդ արատի հետքն անգամ չերևա։ Այո, ասեմ, հիմնականում խնդիրը առաջանում է սպի շրթունքի ամբողջականության վերականգնումից հետո, բայց հետ վիրահատական փուլում հիմնականում մենք տեսնում ենք շատ բարակ ճառագայթաձև սպի, շատ բարակ, հա, քթից մինչև շրթունք։ Մի փոքր ամեն դեպքում նկատելի է։ Հա, որը որ կարելի է շտկել արդեն հասուն տարիքում, 18-21 տարեկան, այնպես որ ընդհանրապես ոչինչ չերևա։ Այո, մենք կոսմետիկ հատվածին կրկին կանադառնանք րոպեներանց, հիմա ընդմիջում ենք մեր զրույցը և միասին դիտում ենք տեսանյութ։ Ձեզ ենք ներկայացնում հետաքրքիր փաստեր բժշկության ասպարեզից։ Ամենաերիտասարդ հիվանդը, ում ամենաշատ օրգանների փոխպատվաստումն են արել, Սառա Մարշալն է։ 5 տարեկան աղջնակին արդեն փոխպատվաստել են լյարդը, աղիքները, ստամոքսը և ենթաստամոքսային գեղձը։ Ամենաերկար ընդմիջումը մոլ մահվան և երեխայի ծնվելու միջև եղել է 84 օր։ Այդ դեպքը գրանցվել է Վերջինիա նահանգում։ Երեխան ծնվել է 1983 թվականի հուլիսին, իսկ նրա մայրը նույն տարվա ապրիլ ամսվանից կլինիկական մահվան մեջ էր։ Զարմանքի առաջ հասնում նաև ամենաերկարատև հղիությունը։ 1961 թվականի մայիս ամսին 54-ամյա կինը 25 տարի տևած հղիությունից հետո կեսարյան հատման միջոցով երեխա ունեցավ։ Երեխան կշռում էր 1.3 տասնորդական կիլոգրամ։ Մարդու ամենածանր օրգանը մաշկն է։ Մեծահասակ մարդու մոտ դրա քաշը հասնում է 2.7 տասնորդական կիլոգրամի, իսկ ամենածանր ներքին օրգանը լյարդն է, այն կշռում է 1.5 տասնորդական կիլոգրամ։ Համեմատության համար ասեմ, որ մարդու սիրտը կշռում է միջինը 325 գրամ։ Ամենաբարձր ջերմաստիճանը, որը կարողացել է հանդուրժել մեր մարդը, պլյուս 204.4 տասնորդական աստիճան ցելսիուսն է եղել, իսկ հագուստով պլյուս 260 աստիճանը։ 2002 թվականին ռումինացի վիրաբույժները նոր ռեկորդ սահմանեցին՝ մարդու լեղապարկից հեռացնելով 831 քար։ Ռեկորդ չէ, բայց շատ հետաքրքիր է։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում երկու երկորյա եղբայրներ ծնվել են 8 րոպե տարբերությամբ, բայց այդ ընթացքում հազարամյակը հասցրել է փոխվել։ Ահարոնը և Լուկան ծնվել են դեկտեմբերի 31-ին և հունվարի 1-ին։ Առաջինը լույս աշխարհ է եկել 23:53-ին, իսկ Լուկան կեսգիշերից 1 րոպե անց։ Նաինե Մարդումյան, առողջության օրագիր։ Հատվածի, այսինքն քիմքի բնածին արատների մասին նշեմ, որ դրանք երկուսն են՝ գայլի երախ և նապաստակի շրթունք։ Մասնագետը հետաքրքիր տեղեկություններ է ներկայացնում, թե դրանցից ինչպես կարելի առհասարակ ձեռք բազատվել, ինչպես նաև դրանց տարածվածության մասին խոսեցինք։ Հիմա անդրադառնալու ենք դրա պլաստիկ եղանակով դրանից ձեռք բազատվելու մասին թեմային։ Եվս մեկ անգամ հիշեցնեմ, որ տաղավարում մեր հյուրն է Գևորգ Շահսուվարյանը, ուրացան բժշկական համալիրի դիմացնոտային վիրաբույժ։
Շարունակենք բժիշկ թեման եւ կանգ առանք պլաստիկ հատվածի վրա, ինչպես կարելի առհասարակ ազատվել, ձերբազատվել այդ թերությունից։ Արդյոք մեկ պլաստիկ վիրահատությունը հնարավորություն կտա այդ սպին փոքրիկ որ մնա կամ դա էլ վերանա։ Թե կարիք կա, ինչպես դուք երկու անգամ եք վիրահատում, երեք անգամ պլաստիկ հատվածը եւս կրկնել։ Եվս մեկ անգամ նշեմ, հիմնականում խնդիր առաջացնում են շրթունքի ամբողջականության վերականգնումից հետո առաջացած սպիները, հա, բայց մի քիչ փորձեմ մանրամասնել ձեզ վիրահատության ամբողջ պատկերը, հա, վիրահատության ամբողջ նպատակը շրթունքի ֆունկցիան վերականգնելն է, հա, մկանների ամբողջականության վերականգնումը, լորձաթաղանթի ամբողջականության վերականգնումը բերանի խորոչից, հաշվի առնելով այդ բոլոր առանձնահատկությունները, հա, մենք վիրահատության ընթացքում այդ բոլոր շերտերը առանձին-առանձին վերականգնվում են։ Այդ ամենը հաշվի առնելով մեր մոտ մաշկային հատվածում սպի մնում է շատ քիչ, շատ բարակ։ Այդ իսկ պատճառով այս դեպքում գայլի երախին է վերաբերվում։ Չէ, նապաստակի շրթունք։ Գայլի երախի սպիերը չեն անհանգստացնում ընդհանրապես, որտեվ լորձաթաղանթի վրա մեծ հաշվով տենց սպի չի մնում, ամենա անհանգստացնող սպիերը չերևացող է։ Ավելի անհանգստացնող են հենց մաշկի վրայի սպիերը, հա, որը կարելի ասել չի մնում, որտեվ մենք վերականգնում ենք մաշկը լրիվ առանձին եւ մանրակրկիտ։ Այնուհետեւ մկանային շերտը առանձին եւ մանրակրկիտ։ Այո։ Եվ որքանով է մաշկի էլաստիկությունը նույնպես վերականգնված, այսինքն կարող է դա կատարվել դեռևս մաշկը ձգվելու, հասունանալու տարիքում, թե պետք է լրիվ հասունանալ։ Ցանկալի է, ինձ թվում է պլաստիկ վիրաբույժների հետ համաձայնվեմ, որ ցանկալի է յուրաքանչյուր պլաստիկ վիրահատություն կատարել հասունացման շրջանից հետո, որտեվ մինչև հասունացման շրջանի ավարտվելը նույն դեֆեկտի, հա, եթե կարելի ասել, ի հայտ գալու հավանականությունը շատ ավելի մեծ է լինում, որտեվ օրգանիզմը աճում է սպիերը նույնպես, սպին չի մնում փոքր, իսկ օրգանիզմը վեծանում։ Այո, փաստորեն խորհուրդ եք տալիս պլաստիկ հատվածը կատարել հասուն տարիքում։ Այո, եւ խոսենք հատկապես աղջիկներին շատ կան հանգստացնեն այդ սպիերը։ Կա արդյոք այնպիսի հարթեցնող մեթոդ, որը, ինչպես արդեն նշեցի, իսպար վերացնում է, եթե մեկ անգամ ոչ կրկնելու հարկ լինի եւ այլն։ Այսպիսի մեթոդ արդյոք գոյություն ունի։ Ցավոք այսօր Հայաստանի Հանրապետությունում աղջիկները արդեն 8 տարեկանից շրթներք են քսում։ Ու մեր սպիերը ամբողջովին փակվում է շրթներքի տակ։ Այդպես, այո, շրթներքով, բայց չէ՞ որ սպին կարող է նաև փոքրին շրթունքից վերև գտնվել։ Շրթունքից վերև գտնվում է, բայց հաշվի առնելով էլի մեր քթի եւ շրթունքի դասավորվածությունը, հա, միշտ լինում է սպին շողքի տակ, ու եթե չիմանա դիմացինը, որ կատարվել է ժամանակի նման վիրահատություն եւ շատ մոտիկից ճուսումնասիրի։ Եվ մենք էլ այսքան չբարձրաձայն ենք, երևի թե չեն էլ կռահի, այո։ Շատ, հա, մոտիկից ճուսումնասիրի, երբեք սպին աչքի չի զանա։ Այո, նաև կցանկանայի իմանալ, արդյոք հնարավոր է համատեղ վիրահատություն կատարեն պլաստիկ վիրաբույժը եւ դիմացնոտային վիրաբույժը այս դեպքերում։ Ես Թեկուզ պլաստիկ առումով դիմացնոտային վիրաբույժը պարտավոր է ներկա գտնվել։ Դիմացնոտային վիրաբույժը, ну, ասենք ասեմ, մենք հիմնականում կատարում ենք մեր զոնայի պլաստիկ վիրաբուժություն, հա, դիմացնոտային շրջանի, իսկ ֆունկցիոնալ երկու վիրաբուժ տարբեր պրոֆիլների նման վիրահատություններ կատարել համարյա թե անհնար, որտեղ առաջնային խնդիրը ոչ թե էսթետիկան է կոնկրետ հիվանդությունների պարագայում, այլ ֆունկցիայի վերականգնում է, հա, մեր բերանը ինքը ոնց կլորաձև մկան ունի, հա, որ կարողանում ենք աշխատել, հիմնականում մկանի ամբողջականությունը խախտված, այսինքն վերականգնում ենք շրջանաձև մկանը։ Վերականգնում ենք շրջանաձև մկանը։ Այո, շնորհակալ եմ հայտնում ձեզ։ Այո, շատ լավ, շնորհակալ եմ հայտնում մեր հրավեր ընդունելու համար, շատ հետաքրքիր էր այն թեման, որ ներկայացրեցինք։ Եվս մեկ անգամ հիշեցնեմ, տաղավարում իմ զրուցակիցներ Գևորգ Շահսուվարյանը, Մուրացյան հիվանդանոցային համալիրի դիմացնոտային վիրաբույժ, եւ մենք այսօր զրուցեցինք հիմքի բնածին արատների մասին, որոնցից են այս նապաստակի շրթունքը գայլի երախը։ Այս բանին միասին դիտում ենք հարցօքեբանի Նեջը։ Երեխան նոր է սկսել խոսել, ինչպես ծնողները օգնեն նրան։ Երեխան սկսում է խոսել նորմայում 1 տարեկանից եւ բնականաբար ծնողների մասնակցությունը եւ աջակցությունը երեխայի խոսքի զարգացման գործընթացում միանշանակ մեծ է։ Ամենակարևորը, որ երեխայի հետ պետք է խոսել պարզ նախադասություններով, բառերը հստակ արտաբերելով, երեխայի սխալ արտաբերած բառը երբեք չի կարելի ծաղրի ենթարկել կամ թվացial ուրախության հենքի վրա տեղադրելով կրկնել երեխայի սխալ արտաբերած բառը, այն յուրովի կարող է փակել երեխային։
պետք է երեխայի հետ շատ խաղալ։ Խաղային միջավայրը նպաստում է երեխայի խոսքի զարգացմանը յուրովի։ Պետք է հարստացնել երեխայի պասիվ բառապաշարը համապատասխան նկարների, համապատասխան խաղերի օգնությամբ։ Պետք է հարստացնել երեխայի պասիվ բառապաշարը եւ խաղային միջավայրում այն ներմուծել ակտիվ բառապաշար։ Այս հասկացանք, թե ինչպես պետք է վարվել երեխայի հետ, ինչպես սկսել խոսել, որպեսզի նրա խոսքի կուլտուրան, խոսքի կարողություններն էլ ճիշտ եւ համահունչ իր տարիքին զարգանան։ Իսկ այս պահին ուզեմ եւս մեկ անգամ ներկայացնել ու շնորհակալություն հայտնել մեր հաղորդման հավանավորներին՝ Natali Farm դեղագործական ընկերությունը, Germo Group ընկերությունը, Germo Millennium ապրանքատեսակով, ինչպես նաեւ Bormental քաշին վազեցման միջազգային կենտրոնը։ Կենտրոնն առաջարկում է անարգել նիհարեցում առանց ֆիզիկական ծանրաբեռնվածության, առանց դեղահաբերի եւ դիետաների։ Գրանցվեք զանգարելով 54 54 88 եւ 54 51 77 հեռախոս համարներով։ Այսօր համար այսքան ենք նախատեսել, դուք շարունակեք դիտել Բարի Լույս հայր ծրագիրը։ Առողջ եղեք։11:02, մենք կրկին ձեզ ասում ենք Բարի Լույս։ Այո, քիչ առաջ լսում ենք բժշկի կողմից խորհուրդները, թե ինչպես կարելի վերացնել այս կամ այն առատը կամ խնդիրները, որոնք ծնված օրվանից լինում է երեխաների մոտ։ Դա իրոք խնդրեմ է, որովհետև խնդրեմ ոչ թե երեխայի համար, այլ նաև ծնողների համար, անհանգստություն եւ խնդիրներ, բայց կարող եք հանգիստ լինել, արխային լինել, որովհետև 10 տարուց փաստորեն ավել է, մոտ 10 տարի մեր մասնագետները Հայաստանում պլաստիկ վիրատության միջոցով վերացնում են այդ խնդիրները։ Այո։ Այնպես որ երեխաները կարող են, այո, եւ շատ կարեւոր է այդ ժպիտը վիրատությունից հետո, որ ամբողջովին փոխվում է եւ երեխան իրեն ավելի լիարժեք է զգում եւ ազատվում է բարդույթից։ Որտեղ յուրաքանչյուր բարդույթը, յուրաքանչյուր տես խնդրեմը բարդույթ է հանդիսանում երեխայի համար ամբողջ կյանքի ընթացքում։ Դրա համար ինչքան շուտ հոգեբանորեն վախ հասակում, այո, մանուկ հասակում, այդքան երեխան ավելի շատ կժպտա եւ չի պարփակվի, չի պարփակվի։ Ինչու բառեր եմ ասում մեկ-մեկ, բայց ռիս չեմ անում, ասում կա այդ չի։ Դու պարփակվել ես երբևիցե քո մեջ, ասում եք։ Որ տարիքում ու ինչից։ Ինքս իմ մեջ մի քիչ սխալ կլինի։ Չէ։ Այո, իհարկե, եղել են այդպիսի։ Ինձ ռեժիսորը հուշում է, որ պարփակվել ես։ Պարփակվել եմ շատ անգամներ, բայց դա նորմալ է, կարծեմ յուրաքանչյուր նորմալ մարդ, եթե ուրախ է լինում, տխուրել է լինում, ապրում է ինչ-որ դեպրեսիոն շրջաններ իր կյանքում, բայց կարևորն այն է, որ կարողանում է ինքնուրույն հաղթահարել։ Այդ ամենակարևորն է։ Ցանկություն, եթե լինի, ամեն ինչ կարող ես հաղթահարել։ Եթե դու հաղթահարում ես ինքդ քեզ, ինքդ քո մեջ այդ խնդրեմը, ուրեմն շատ հարցեր քո կյանքում ավելի հեշտ կլուծվեն։ Բայց որպեսզի մենք չպարփակվենք եւ մեր տրամադրությունը չփոխվի դեպի վատը, մենք այժմ անցնում ենք բարբարների էջին։ Այո, ամենահետաքրքիր, ամենասիրված ինձ համար էջը։ Այսօր առաջադառնում ենք, ես իմ մոտ Գավառնա, իսկ ինձ մոտ Արցախը։ Արցախը։ Այո։ Դե արի Գավառից սկսենք, Արցախով ոնց որ իզապակի։ Լավ, Գավառից սկսենք այսօր։ Գավառի բարբարով ինչ է նշանակում հասմիկ Էրսոտել։ Էրսոտել։ Էրսոտեր։ Էրսոտել։ Էրսոտել։ Այո, Էրսոտել։ Կարծում եմ այդ բառը նշանակում է Էրսոտել։ Պնդել։ Ոչ։ Ես հիմա անենց կերսոտ եմ քո վրա։ Ճղայնանալ։ Բարկանալ։ Բարկանալ, այո, բարկանալ։ Հեշտ բարեր, հեշտ բարբարեր։ Այսօր այո։ Ինձ բաժին ընկել, իսկ հիմա հասմիկն է։ Անդրադառնում ենք Արցախի բարբարին։ Գործողություն է կարագրվում։ Ես արդեն գիտեմ ինչ է, բայց ասա։ Հղի ենք քինալու։ Ինչ ենք անելու։ Հղի ենք քինալու։ Հղի ենք քինալու, որն է։ Հղի ենք քինալու։ Տեղ ենք գնալու։ Ոչ։ Հղի ենք տեղ չի։ Հղի։ Դա էլ է ինչ որ տեղայինք, բայց ամեն դեպքում։ Լավ, ուշի, գնալուն դա քինալու, դա գնալուն։ Բնականաբար, հղի ենք քինալու, այսինքն երկար ճանապարհ ունենք անցնելու։ Այո, հղի ենք քինալու, ճանապարհ ենք գնալու։ Այսինքն հղի անալը դա նշանակում է երկար ճանապարհ ենք գնելու։ Հղիությունն էլ դա, ինչ որ մեծ ճանապարհ է, 9 ամիս ճանապարհորդում ես։ 9 ամիս ճանապարհ ես են գնում։
հետաքրքիր է, գիտես, այնտենց որ կապում ես իրար հետ, հղիությունը, ճանապարհ գնալը, ընկնելը եւ այլն։ Կարելի է ճանապարհ գնալ հետո։ Ամենահետաքրքիրը։ Ստոպ, չէ՞, լույսեր նանջատվեց, փակում ենք։ Ամենահետաքրքիրը նա, որ երբ որ ում հետ ես դու ճանապարհ ընկնում, հենց այդ է հետաքրքիրը, հենց սկզբից։ Այսինքն այն մարդու հետ, ում հետ 9 ամիս էլ, 9 տարի էլ, 19 տարի էլ պատրաստ ես։ Կարի ճանապարհի սկիզբը կոչել մեղր ամիս։ Կարելի է կոչել, Հասմիկ ջան, կարելի է կոչել։ Ես ասեմ, որ ամեն ինչ արջևում է, կոմոտ ամեն ինչ արջևում է, ասես ընդհանրապես։ Քեզ մոտ էլ, Ռավ ջան։ Իմ մոտ էլ, ինչու՞ չէ, այո, բոլորիս մոտ ամեն ինչ արջևում է։ Կարևորն այն է, որ կյանքի ընթացքում միշտ այդպես մարդիկ մտածեն, որ իրենց մոտ դեռ ամեն ինչ արջևում է, որպեսզի չսահմանափակվեն ունեցածով, ձգտեն ունենալ էլ ավելին և իհարկե լինել լավատես։ Այո, և որպեսզի լավատեսությունը մեր շարունակվի, մենք այս պահին կդիտենք մի տեսանյութ, որը կրկին մեզ տրամադրել է քաղաքապետարանը, իսկ քաղաքապետարանը տրամադրում է մեզ ոչ թե զվարճալի տեսանյութեր, ոչ թե երաշտական տեսանյութեր, այլ տեսանյութեր, որոնք պատմում են և ցույց տեն ամենակարևորը հաշվետու տեսանյութեր են դրանք, այսինքն տեսանյութի միջոցով մենք հասկանում ենք ինչ գործունեություն է ծավալում քաղաքապետարանի այս կամ այն ոլորտը, այս անգամ մենք կրկին կանադառնանք բարելավման աշխատանքների կապված ինչի հետ։ Կապված ինչի հետ, կապված, արի դիտենք և կհասկանանք կապված ինչի հետ։ Լավ, քաղաքապետարանի էջն է մեր եթերում։ Բակերի բարեկարգման ծրագրի շրջանակում այս տարի սկզբից մայրաքաղաքում լայն թափով ընթանում են խաղահրապարակների տեղադրման աշխատանքներ։ Այդ համատեքստում չի շրջանցվել նաև առողջ ապրելակերպի կարևորությունը։ Քյունիք բարեգործական հիմնադրամը, որը քաղաքապետարանի հետ համատեղ ներգրավել էր այս ծրագրին, բացի խաղահրապարակներից նաև մարզական սարքեր տրամադրեց, որոնք բավականին աշխուրացրել են Երևանյան բակերի առօրյան։ Ընդ որում ուրախ են ինչպես փոքրերը, այնպես էլ մեծերը։ Մենք շատ ուրախ ենք, որ այս տինաժորները սարքեցին, ամենուր գալիս են մարզվելու ու շատ ուրախ ենք, որ մեր հայաթը այսպիսի բաները սարքեցին։ Ամենուր գալիս ենք, այստեղ մարզվում ենք, խաղում ենք, ամեն անգամ երբ գալիս ենք, ուրախանում ենք։ Շատ գեղեցիկ է, շատ հաճելի է երեխաների համար, շատ լավ զբաղվելու վայրը։ Մենք էլ ենք ժամանակ անցկացնում, երեխաների հետ գալիս ենք, նստում ենք։ Գալիս եմ մարզվում եմ ուժեղ տղա դառնում։ Ես այս տնաժորները շատ եմ սիրում, ուրախ եմ, որ իրենք սարքել են ես, որտեղ միշտ որ գալիս ենք, ստեղ ուրախանում ենք ու մարզվում ենք։ Սարքիս պապիկն էլ գոհեր, որ հենց իրենց բակում հնարավորություն ունի հետևելու իր մարզավիճակին։ Մի տարի առաջ ստեղ մարդիկ չէին կարողանում նստել շնչել։ Հանձինս քաղաքապետարանի համայնատիրությանը և մեր հասարակությանը այստեղ դարձել է գեղեցիկ պուրակ։ Օրորոցի երեխաներից սկսած աղջիկ, տղա, տատիկ, պապիկ 16 ժամ այս պուրակում իրենց հանգիստ են ասկացնում։ Սա դարձել է գեղեցկության մի վայր, որտեղ իրենց առաջի դաստիարակությունն են ստանում մեր փոքրերը, մանուկները։ Այսօրվա դրությամբ տեղադրվել են արդեն 49 հատ մանկական խաղեր և համայնքներին բաժանվել է 80 կոմպլեկտ այդ սպորտային տրենաժորներ։ Կարող ասել, որ բոլորն էլ արդեն տեղադրված են։ Պարոն Շաքարյանը նաև հավելեց, որ ծրագրի շրջանակներում ևս 320 բակային տարածքների բնակիչներ ցանկություն են հայտնել իրենց բակերում ունենալ մանկական խաղեր։ Ցանկության իրականացման մի մասը արդեն իրողություն է, դրանցից 130-ում տեղադրման աշխատանքները արդեն ավարտված են։ Եթե այս տարի չհասնենք այդ ցանկը հաշվողած, այսպես ասած բնակիչների կողմից համապատասխան առաջին դեպքում ցանկը ավելանում է և կշարունակվի նաև մյուս բաժնի ծրագրերում։ Համաձայն Երևանի քաղաքապետ Կարեն Կարապետյանի հանձնարարականի, Երևան քաղաքում պետք է բարեկարգված լինի յուրաքանչյուր բակային տարածք։ Շատ լավ բան է, որ երեխաների համար զբաղվում են, մանավանդ մեր թաղամասում, որ նման ոչ սպորտ զալ ունենք, ոչ ակումբներ ունենք, ոչ մի բան չունենք։
ոչ մի բան չունենք, սա առաջին դեպքն էր, որ երեխաների զբաղվելու, հավաքվելու տեղ եւ միևնույն դեպքում երեխաները հաշտությամբ ուրիշ խաղերով չեն զբաղվում են այս խաղերով։ Շատ լավ առաջընթաց էր, շատ լավ կազմակերպած բան էր, շատ գովելի կլիներ, շատ գովելի, որ նման բաներ շատ լինեն։ Հավելենք, որ բակերի բարեկարգման աշխատանքները կրելու են շարունակական բնույթ։ Մնում է միայն խնամքով վերաբերել այս ամենին։ Չմոռանանք, որ Երևանը մեր տունն է, ու բոլորիս պարտքն է հոգտանել նրա մասին։ Իսկապես դիտելով այս տեսանյութերը, անկախ ինձանից, այսպես լավ եմ տրամադրվում, տրամադրությունը զբարձրանում է եւ ինչ-որ հուսալիություն եմ զգում։ Հուսալիություն, որ մարդիկ, ովքեր որ քաղաքապետարանում են աշխատում, այսինքն մտածում են, մտահոգվում են այս, թվում է, թե մանր հարցերի մասին, բայց իրականում շատ մեծ աշխատանք է տարվում։ Այն, ուրեմն, սարքերը, որոնք տեղադրվել են բակերում եւ այգիներում, այսինքն տեսանք, իրականում շատ կարեւոր են երեխաների համար։ Բայց կրկին, սիրելի երեխաներ, եթե դուք մեզ հիմա դիտում եք, իսկ դուք մեզ հիմա դիտում եք, կամ ծնողներին եք հիմա կոչանում, խնամքով վերաբերվեք այդ սարքերին, որովհետև դա ձեր երեխաների համար է, այսինքն իսկ երեխաներ դա ձեզ համար է, եթե դուք չխնամեք, ուշադիր չլինեք այդ սարքերի նկատմամբ վերաբերել, ապա շատ շուտ կզրկվեք այդ ամենից, իսկ քաղաքապետարանումն է ճիշտ, որ ամեն շաբաթ կարող են նորը բերել։ Իհարկե, եւ խոսքս դիմում եմ այն չարաճճի, ուղում եմ այն չարաճճի տղաների։ Բայց լավն են իրանք, ասա լավն են։ Շատ լավն են, մենք նրանց շատ ենք սիրում, բայց եթե գալիս եք կողքի բակ ջարդելու, ինչ որ մի բան, խնդրեմ, մի պահ մտածեք։ Այո։ Հիշեք, որ մենք ձեզ սիրում ենք եւ մի ջարդեք։ Մի ջարդեք, այո, պետք չի վնասել։ Շարժվում ենք առաջ, ասում ենք Շարժվում ենք։ Շարժվում ենք, այո, առաջ իմիջայելուց հաջորդ տեսանյութը, ասա, շատ հետաքրքիր տեսանյութ լինելու, Նարինե Մարդումյանն է պատրաստել այս տեսանյութը։ Բազմակնության մասին։ Ոչ, ինչի բազմակը, դա չի կոչվում։ Տեսանյութը պատմում է աշխարհում ամենաշատ կանայք եւ երեխաներ ունեցող մարդու մասին։ Դա չի նշանակում, որ բազմակնության մասին է խոսքը։ Այսինքն, ինչպես թե, եթե ամենաշատ կանայք քանակով։ Բազմակնությունը դա այն հասկացությունն է, եթե մարդը ամուսնացած է միանգամից կամ ունի մի քանի կին։ Այո։ Ունի լավ իմաստով ամուսնացած է։ Մեկ կին ունի եւ շատ երեխաներ։ Ոչ, նա երևի թե ինստենց է դրում, ամուսնացել է երեխայ ունեցել, բաժանվել է, ամուսնացել է երեխայ ունեցել, բաժանվել։ Ոնց որ մտածել է ազգի բարելավման մասին, էլի, ազգի շատացման մասին։ Այո, այո, այո։ Դու ոնց ես դրան վերաբերվում, օրինակ։ Չգիտեմ, ինձ համար բազմակնությանը լավ, եթե անցնենք բազմակնությանը, օրինակ պատկերացրեք, դու կլիներ, ну չեմ ասում, որ երկրում, որտեղ Հայաստանը դեռ չկա այդ հասկացությունը։ Այո, այո, եւ դա աստված որ չլինի, բացասական եմ վերաբերվում, այո, որովհետեւ սխալ է դա։ Ինչպես կարող է կինը իր ամուսնուն կիսել 10 կանանց հետ։ Ո՞վ ասես կիսել, դու ժամեր ես ունենալու, հատուկ ժամեր։ Դե լավ չի։ Ասենք ցերեկվա ժամերը։ Որ իրավասես միայն, ասենք մի քանի ժամով կամ։ Բայց հետո ազատ ես, հասո։ Ոչ, ազատ չես։ Նու ազատ է ապրում։ Այդ տղամարդիկ իրենց կանանց ազատ չեն թողում։ Բայց ի՞նչ են անում։ Ուղղակի եթե տղամարդը ունի մի քանի կին, ինքը եթե, ասենք, օրինակի համար, հա, երեկոյան գնում է ինչ-որ տեղ 4-րդ կնոջ հետ, ընդունենք, կամ 5-րդ։ Այն մնացած 3 կինը ի՞նչ են անում այդ ժամանակ, օտունը չեն նստում ցենց իրար նայում։ Իրանք էլ իրենց գործերով են գնում։ Ամեն դեպքում չեմ ընդունում, Ռաֆ։ Հիմա ուզում ես, փորձում ես ինձ համոզել։ Մի խոսքով դու դեմ ես, դու դեմ ես։ Մի դեմ, մնացածը բոլորը կողմ են, դու դեմ ես։ Լավ, մի խոսքով, անհրադարնակ տեսանյութին տեսնենք, թե իրականում ինչ կտեսնենք, տեսնենք ինչ կտեսնենք։ Ու հետո վերադառնանք, որպեսզի քննարկենք այն ինչը կտեսնենք։ Ընդամենը վարկյաններ անց 2, 3, 4։ Հնդկաստանի Միզորամ նահանգի բնակիչ Ցիան Խանան ունի 39 կին, 94 երեխա եւ 33 թոռ։ Նրանք միասին ապրում են 4 հարկանի տանը, որը ունի 100 սենյակ։ Պարոն Խանան մի աղանդի ղեկավար է, որը տղամարդուն թույլ է տալիս ունենալ այնքան կին, որքան ինքը ցանկանա։ Խանանի տանը գրեթե զինվորական կարգապահություն է տիրում։ Մի քանի կանայք զբաղվում են տան մաքրությամբ, մյուսները լվացքով, երրորդները պատրաստում են։ Ի դեպ, մեկ ճաշի ընթացքում նրանք օգտագործում են 220 կիլոգրամ բրինձ, 30 հավ, 132 կիլոգրամ կարտոֆիլ,
Սիրիլ։ Միայն վերջին տարիներին խանան կնության է առել 10 աղջիկ։ Տղամարդը ասում է, որ իր ընտանիքը մեծանալու է այնքան ժամանակ, քանի դեռ ինքը ունակ է բազմանալու։ Նրա մեծ տղաները կարծում են, որ իրենց հայրը նման ձևով հոգում է մի շարք խեղճ կանանց մասին, ովքեր ապրում են ծայրահեղ աղքատության մեջ, իսկ իրենց հոր կողքին նրանք ապահովված են։ Ամենաերիտասարդ կանայք ապրում են խանանի սենյակի հարևանությամբ և հերթով այցելում են տղամարդուն։ Նարինե Մարդումյան, Բարի լույս հայեր։ Վերջ, հասմիկ ձյան, շատ հաճելի էր քո հետ աշխատել, ես մեկնում եմ Հնդկաստան հենց հիմա, արդեն բրոնյա արեցի տոմսը, որովհետև տեսնելով ես տեսանյութը, ես կարծում շատ հայ տղամարդիկ կմեկնեն, կպոկվեն ավելի շատ դեպի Հնդկաստան։ Ոնց օրինականացրու։ Ստե գիտես, ինչ դժվար է օրինականացնել լիքը այդ կարգի բաները։ Բայց մի բան ասեմ, ես մի տեսակ հարգանքով լցվեցի այս տղամարդու նկատմամբ, ասեմ ինչու, որովհետև ինչ ծախսերա տեսնում այդ մարդը։ Ինչ ծախսեր, դա դժվար բան է, ժողովուրդ, հասկանու՞մ եք, 39-ին։ 39-ին, բայց երեխաները ու թոռները էլ չեն քաշվում։ Հասկանու՞մ ես, այդ ամբողջ ընտանիքը մեծ ապրում է 4 հարկանի տանը, ինչպես արդեն մարզադաշտ, կարելի է այդպես անվանել, մարզադաշտում եւ ես պատկերացում եմ տղամարդու վիճակը, այ մարդ։ Եվ ամենակարևորն այն է, որ իր տղաները հպարտանում են իրենց հորով, ասում են, մեր հայրը այս ձևով հոգում է մի շարք խեղճ աղքատության մեջ գտնվող կանանց մասին։ Հետո գիտես ոնց, ասենք այդ բոլորին հիշելն է մի բան չի։ Օրինակ կանանցը հիշես, լավ, մի ձև տարբեր է։ 39 կանանց դժվար է հիշել։ Վայ, 41-ը հիշես, 50-ը արխային։ Տղա երեխաներին էլ ավելի դժվար է իշել, իսկ թորներին, դու պատկերացրու՞մ ես թորանը բերում է մի երեխան, ասում է, պապի, 114-րդ թորը տա, համարակալած են իրանք ինձ թվում։ Երևի այսպես ինչ-որ մեծ համարներով իրենք արի մոտս 83-րդ, արի մոտս միա պապին գրկի, պաստորին հասկանում ես, սենց ինչ-որ։ Ինչ է վիցե, ամեն դեպքում մեզ համար մի քիչ անընդունելի տարբերակ է։ Չէ, սկզբից անսովոր է, հասմիկ, անսովոր տարբերակ է, որովհետև մենք, ես օրինակ չեմ պատկերացնում, որ Հայաստանում այսպիսի մի օր կլինի, որ տենց մենք տեսանյութ կտանք եթերով և կցուցտանք, թե մեր հայրենակիցը ինչպես է 39 կին։ Չէ, անհնարին է պարզապես։ 9 լավ, մի այն որ մաքսիմալ լիստը 10-ն չես զգի, հասմիկ։ Այս ախր մենակուտելով չի, կամ շփվելով չի։ Չմոռանանք կարևոր ժամանցով։ Իհարկե, բայց նաև կարևոր պարտականությունների մասին չմոռանանք։ Հասկացար ինչի մասին է խոսքը գնում։ No comment։ Ոնց որ 30 ամիսը 30 օրը, 30-ը բաժանած 9-ի, այդ ոնց որ չգիտեմ, ոնց է այդ մարդը հասցնում, այ մարդ։ Երևի Աստված էլ այս մարդուն այդ ունակությանը։ Ռվանացա, գիտես, քրտինքը տվես վրես ոնց որ 39-ը։ Լավ, չխորանանք, իսկապես շատ դժվար է։ Անցնենք մյուս տեսանյութին։ Մյուս տեսանյութերին, անցնենք ավելի բարի, ավելի զուտ, ավելի աշխուշ, այո։ Քանի որ օրեր հետո, հաշված օրեր հետո մենք վայելելու ենք Armenia TV-ով մանկական նոր ալիք մրցույթը, որը անցնելու է Արտեկում։ Այո, եւ մասնակցելու է մեր շատ սիրելի լիդուշիկը։ Ճամբարում չի անցնելու, Արտեկում կա ճամբար, ուղղակի Արտեկում է անցնում, ոնց որ Արտեկ ճամբար կապված է իրար հետ։ Լիդուշիկն է մասնակցում, այո։ Մենք եւս մեկ անգամ արի վերհիշենք, թե ով է Լիդուշիկը։ Բոլորը Լիդուշիկին արդեն ճանաչում են, մի շատ տաղանդավոր եւ լուսավոր աղջնակ, որը որ պետք է ներկայացնի Հայաստանը այս տարի նորալիք մրցույթի շրջանակներում։ Քանի որ ես կարծեմ քվեարկությունները լինելու, SMS քվեարկություն, մեր հայրենակիցները, որոնք մեզ դիտում են այս պահին ամբողջ աշխարհում, նրանք նույնպես կցանկանան եւս մեկ անգամ Լիդուշիկին լսել, որպեսզի իրենց ձայնը հղեն։ Հենց այո, Լիդուշիկին։ Դե ինչ, այս պահին դիտենք Լիդուշիկի տեսահոլովակը, այն երգի տեսահոլովակը, որը որ պետք է ներկայացնի մրցույթին, եւ վերադառնանք։ Իսկ հետո չենք վերադառնալու, հետո մենք վերադառնալու ենք խոհանոց։ Ես էլ զգում եմ, իսկ թուլացել եմ արդեն, արդեն նախաճաշի ժամն է եկել։ Այսօր արտակարգ ուտեստենք համտեսելու, ասում եմ, դու խոզի մի սիրում ես։ Ոչ հաճախ, բայց այո, ուտում եմ։ Չէ, այսօրվանը պետք է ուտել, որովհետեւ շատ համեղ է լինելու։ Մի խոսքով, տեսահոլովակ ու անցնում ենք դեպի խոհանոցային մեր հարցերը։ Խնդրեմ։
Բարի Լույս, հերուստախոհանոցն է Արմենիա ուղի եթերում, ձեզ հետ և միայն ձեզ համար։ Հիշենք մեր հովանավորներին, որից հետո անցնենք նորից հերուստախոհանոցին։ Ինչ ենք այսօր, մեր հովանավորներն են դեկորա խանութ սրահը, որը ապահովել է մեր տաղավարը գեղեցիկ խոհանոցային կահույքով և խոհանոցային տեխնիկայով։ Սրահի հասցեներն են Դավիթ Անհախտի 8 և 23 կոտորակ 5, հեռախոս 099-1650-09։ Ծրագրի հովանավորն է բրենդ լիդեր ընկերությունը Հոխլանդ ապրանքանիշով, Հոխլանդի պանրիկների համը ֆանտաստիկ են, մեկ անգամ ուղակի փորձեք համոզվելու համար։ Եվ շնորհակալություն սա սուպերմարկետների ցանցին մեզ թարմ սննդարար մթերքով ապահովելու համար։ Այսօր մեզ անհրաժեշտ է խոզի փապկամիս 500 գրամ, սունկ 200 գրամ, սող 1 գլուխ, ալյուր 2 ճաշի գտալ, կարմիր գինի 100 միլիգրամ, ձիթայուղ 100 միլիգրամ, հավկիրտ 2 հատ, պաքսիմատ 3 ճաշի գտալ, սխտոր 2 պճեղ, կիտրոնի հյութ 2 ճաշի գտալ, մաղադանոս 1000 աղ և սև պղպեղ։ Մենք արդեն ունենք այս ամենը մեր ձեռքի տակ և կսկսենք նրանից, որ տապակը կդնենք կրակին, որպիսի տապակենք մեր սոխը, սունկը և սխտորը։ Մի փոքր ձեթ եք ավելացնում, ավելացնում եք նախապես արդեն անցկացված ճզմիչով սխտորը և արագ կտրատում ենք լուսնաձև կամ կլոր սոխը։ Բարակ ինչքան հնարավոր է, ավելացնում ենք տապակին ձեթին, մեկ սոխը բավական է, միջին չափի սոխը ընդվորում։ Եվ մինչև սա կպատրաստվի, մեզ մոտ կտապակվի այս տապակի մեջի պարունակությունը, մենք կանրադառնանք արդեն մեր մսին։ Մենք միսը նախապես արդեն կտրատել ենք, պատրաստել ենք և հիմա ես ձեզ կցուցադրեմ, ինչ չափի պետք է լինի ձեր միսը, որպիսի պատրաստեք շնիցելներ։ Շնիցելը ինքը կոտլետ է, յուրօրինակ կոտլետ է, գերմանական ծագում ունի, պատրաստվում է և ծեծած մսից, և աղացած մսից, համեմված կոչվում է շնիցելներ, կարող է և հնդկահավից լինել, և հավի մսից, և խոզի մսից, տավարի։ Մինչ տապակվի, ես ձեզ ցուցադրեմ, ինչ չափի ենք մենք կտրատել մեր խոզի միսը, փապկա միսը, մոտավորապես այս չափի, և հարմարավետ խոհանոցային մուրճով մենք մի փոքր թուլացրել ենք, ծեծել ենք, որպեսզի ավելի շուտ իրանք տապակվեն մեր ձեթի մեջ։ Մենք հիմա կանենք աղ, կհամեմենք աղով և պղպեղով, միսը սիրում է, երբ որ ձեռքերով են համեմում, մենք հիմա կտրորենք այն, որպիսի համը անցնի աղի և պղպեղի համը անցնի մեր մսի մեջ, այսպես զուգահեր խառնենք մեր սոխը և ավելացնենք մեր սունկը արդեն, թող համաչափ իրանք տապակվեն, եթե կարիք կլինի ավելացնելու ձիթայուղ, կարող եք ավելացնել, մենք մի փոքր կավելացնենք, կարող եք նաև կենթանական յուղով տապակել, այսինքն կարաքով, թող այս ամենը տապակվի, մենք շարունակենք համեմել մեր միսը, այս կողմից է մի փոքր պղպեղ և աղ, այսպես, ցանկալի կլինի, եթե դուք մի փոքր թողնեք, որ պիսի այս միսը հանգստանա և համերը մեկը մյուսին փոխանցվեն։ Հիմա մենք կավելացնենք, տեսեք ինչ ենք անելու, հերթականությունը, դնենք ջերոցը, ջերոցին մեր տապակը, մյուս տապակը, հաջորդ, մի փոքր ավելի մեծ, թող ձեթը շիկանա, մենք թաթախում ենք մեր միսը նախապես արդեն խփված, հարված հավկիթի մեջ, և զուգահեռ խառնում ենք մեր սունկը սոխարածով և սխտորով։ Կարող եք մի փոքր աղ պղպեղ անել ձեր սունկի վրա, համեմել այն, մեր մյուս ձեթն էլ արդեն տապակվեց և հարած ձվի հավկիթի մեջ
թատախելուց հետո տեղափոխում ենք այս ամենը պաքսիմատի մեջ, որից հետո արդեն կտեղափոխենք արդեն մեր տաքացած ձեթի մեջ։ Այս շնիցելները շատ արագ են պատրաստվում, յուրաքանչյուր կողմից 3-ից 5 րոպե տապակելուց հետո դուք արդեն կարող եք ճաշակել այս ամենը։ Մոտեցնենք պնակը տապակին և տեղափոխենք այս ամենը ձեթի մեջ։ Տեսնում եք, բարակ մսի կտորներ են, որոնք բնականաբար շատ շուտ կպատրաստվեն ձեզ մոտ։ Անցնենք հաջորդ կտորին և տեղափոխենք մյուս կտորները։ Նույնը կարող եք անել հավի կրծքամսով, փապկամսով, հնդկահավի, արդեն ասեցի, անգամ ձկան ֆիլեյով կարող եք այս ամենը պատրաստել։ Եվ մի բան էլ ասեմ, ցանկալի կլինի, որպիսի հավկիթը օգտագործեք միայն սպիտակուցը, քանի որ եթե դեղնուցով եք հարում, ձեթի մեջ տապակելիս ձեր ձեթը կփրփրի, այնպես որ աշխատեք օգտագործել միայն սպիտակուցը։ Այսպես ավելորդ հավկիթի մասերը վերացնենք և տապակենք, լցնենք մեր ձեթի մեջ, տեղափոխենք, մոտեցնենք պնակը, ավելորդ պաքսիմատը կարող եք թափարել, որպեսզի ձեր ձեթը շատ արագ չապականվի։ Ահա, մեր սունկը կարծես արդեն պատրաստ է, մենք օգտագործել ենք այսօր թարմ շամպինյոններ, դուք էլ կարող եք օգտագործել, քանի որ միսը թարմ է, բնականաբար թարմ շամպինյոնը ավելի համեղ կդարձնի այն, բայց եթե չունեք ձեր ձեռքի տակ, հոգ չէ, կարող եք օգտագործել ցանկացած մարինադացված պահածոյացված սունկ։ Ահա, և մինչ սա շրջենք մեկ վայրկյան, ահա, կարող ենք այս կողմը շրջել, մենք կպատրաստենք թանձրահյութի շարունակությունը։ Ինչ է մեզ անհրաժեշտ? Մեզ անհրաժեշտ է մեկ ճաշի գտալ ալյուրին, ահա, տեսնում եք, ավելացնել մի փոքր կիտրոնի հյութ, գինի, կարմիր գինի, մենք հիմա կմաքրենք, մի փոքր հարմար չստացվեց, բայց խոհանոցում ամեն ինչ պատահում է, հարենք և կավելացնենք ջրի հետ մեկտեղ, ջրի հետ մեկտեղ, այստեղ մի փոքր ջուր ավելացրեք, որպիսի այն երա, խարմեք սունկը, հիմա մենք այս ամենին կավելացնենք և մեր գինու թանձրուկը, հարեք, կոկում եք անպայման գնդիկները ալյուրի, որպիսի միաձուլ զանգված տանա։ Մեր մոտ արդեն, մեր մոտ արդեն երում է, թող սունկը և գինին համերը մեկը մյուսին փոխանցեն, մենք շրջենք մեր շնիցելները։ Կարող ենք ևս մեկ հատ ավելացնել, այստեղ մենք ունենք դեռ մի փոքր հնարավորություն։ Տեղափոխում ենք դեպի պաքսիմատ, ավելորդ հավկիթը վերացնում ենք, կարող ենք նույն անել ալյուրով, ալյուրապատել հավկիթից հետո ալյուրապատել շնիցելները, և սա կարող ենք տեղափոխել այստեղ և արդեն պատրաստել մեր բնակը, բայց միայն սունկը խառնելուց հետո։ Եվ շնիցելը, նայենք, տեսնենք, որպիսի համաչափ, անպայման, քանի որ բարակ շերտեր են միսը իրենցից ներկայացնում, անպայման ետևեք, որպիսի այն չայրվի։ Այս մեկը դեռ ուզում է։ Մենք կվերցնենք մեր պնակը, որի մեջ կդնենք շնիցելները, կզարդարենք այն
հազարի տերևներով։ Հազարի տերևները գեղեցկացնում են ինչև այն ու ամենայնիվ ծանկացած ուտեստ, ծանկացած աղցան։ Եվ մենք արդեն կարող ենք մեր այս պատրաստի շնիցելները, որոնք արդեն տապակվել են, տեսնում եք երկու կողմից համաչափ տապակվել է այն, և շատ փափուկ են իրանք, այսպես, ինչպես տեսակ, նրանք կոտլետիկներ դարան։ Ահա, այսպես, և տեղափոխում ենք գտալի օգնության, որպեսի ավելի հեշտ լինի մեզ։ Այս ամենը տեղափոխելով այստեղ, անջատելով կրակը, մենք հիմա կարող ենք ավելացնել մեր սունկը։ Տեսեք ինչքան գեղեցիկ ստացվեց մեր շնիցելները և մի փոքր հյութ։ Ահա, այս ամենը մենք պատրաստել ենք ձեզ համար։ Եվ ևս մեկ անգամ եկեք հիշենք մեր հովանավորներին դեկորախանութային, որը ապահովել է մեր տաղավարը գեղեցիկ խոհանոցային կահույքով և խոհանոցային տեխնիկայով։ Ծրագրի հովանավորն է Brand Leader ընկերությունը, որը ներկայացնում է Հոխլանդ ապրանքանիշը, Հոխլանդի պանրիկների ֆանտաստիկ համը, երկար չեք մոռանա, և շնորհակալություն ՍԱՍ սուպերմարկետին, որը ապահովել է մեզ թարմ սննդարար մթերքով։ Ինչ պատրաստեցինք, այսպես զարդարում ենք մաղադանոսով։ Վաղվա համար խնդրում եմ նախապատրաստեք ֆարֆալե 1 տուփ փոքրիկ մակարոնեղեն բանտիկի տեսքով, խոզապուխ 200 գրամ, անկորիզ դիթապտուղ 100 գրամ, ընկույս 100 գրամ, թթվասեր 1 տուփ, սերուցք 1 տուփ, պանիր պարմեզան 200 գրամ, դիթայուղ և աղ։ Մինչ վաղ, իմ սիրելիներս, բարյախուշակ և բարի օր եմ ցանկանում ձեզ տեսություն։ Արդեն 11:42 րոպե և մենք սիրով կրկին ենք ասում բարի լույս, որովհետև օրը դեռ չի սկսվել, դեռ առավոտ է։ Այո, մի փոքր շտապնենք, որովհետև հյուրերը արդեն տաղավարում են և մինչ հյուրերին անցնելը հիշեցնենք ևս մեկ անգամ մեր գործընկերների մասին։ Այո, ֆինանսական համակարգի հաշտարարը տեղեկացնում է նախքան վարկային պայմանագիր ստորագրել, ուշադրություն դարձրեք տոկոսադրույքի և սպասարկման վճարների չափերին։ Իհարկե։ Դրանց փոփոխման հնարավորություններին, ինչպես նաև վարկը ժամկետից շուտ մարելու պայմաններին և մարմնան գրաֆիկից շեղումների դեպքում կիրառվող տուգանքների չափին։ Վայ։ Այո, նմանատիպ խնդիրներ կա, պետք է ուշադրություն դարձնել և հիշեցնեմ, ֆինանսական համակարգի հաշտարարի գրասենյակը գտնվում է Էրեբունի պլազայում, 4-որդ հարկում, 411 սենյակում, հեռախոսահամարն է 58-23-22։ Այո, և չմոռանանք նաև մեր մյուս գործընկերոջ մասին, զովացուցիչ գազավորված չափավոր գազավորված ըմպելիքի մասին, որը կոչվում է լուզինյան, հանքային ջրել լուզինյան, կպրկեն ձեզ, երբ որ դուք շոգում եք, և կոգնեն ձեզ, եթե դուք մի փոքր վատ առողջ եք, որովհետև չմոռանանք, որ նաև բուժիչ հատկություններ ունի լուզինյան հանքային ջուրը։ Մենք մեծ սիրով ուզում ենք ներկայացնել մեր հյուրին, որին առավոտվանից սպասում ենք, և այսօր մենք բնականաբար հեռուստատոնային նույնպես սենց անոնս արեցինք։ Այո, լիբանանյան օր է այսօր մեզ մոտ տաղավարում։ Բնականաբար պետք է եզրափակի այդ առավոտը հյուրը, որը անմիջական կապ ունի։ Այո, լիբանանի արտակարգ և լիազոր դեսպան Գաբրիել Ժեարան։ Good morning. Good morning. Եվ իհարկե մեր մյուս հյուրը Հովիկ Յորդեկյանը, որը ներկայանալու իբրև թարգմանիչ։ Որը մեզ օգնելու է, որպեսզի մենք դեսպանի չսպենք դեսպանի հետ։ Այսպիսի մի հարց, նախ մենք գիտենք, որ մեր հյուրը դեսպանը ամենա երկար ժամանակատվածն է ներկայացնում Հայաստանում, այսինքն բավականին երկար ժամանակ է Հայաստանում և որպես դեսպան, հա, այսինքն 8 տարի զբաղեցնում այդ պաշտոնը։ Եթե դժվար չի հարցը ուղենք մեր հյուրին, արդյոք դա… Ինչ հետ է կապված այդ երկար ժամանակատվածը։ طويلة 8 سنين لشو بقيتوا هالقد بأرمينيا
أول شيء بدي أشكر محطة أرمينيا على استضافتنا. Առաջին հերթին շնորհակալություն եմ հայտնում Արմենիա հեռուստաընկերությանը ինձ հյուրընկալելու համար։ Մունեսաբիտան ուլ կլմի մին ալբ ալբ շաբ արմենիա ալլի բիհբ լուբնան։ Սա արի թե նաև սրդանց խոսք ասելու հայ ժողովրդին, որին Լիբանանի եւ հայ ժողովրդը իրար շատ մոտ կապված են։ Այո։ Բիհբ լկոն انه մահաթտքոն քտիր բիշֆովա բի լուբնան։ Ես տեղյակ եմ նաև որ ձեր հեռուստաընկերության ծրագրերին հետևում են նաև լիբանանահայերը։ أنا بقيت بأرمينيا لأنه وزارة الخارجية هي اللي بتقرر نقل السفير أو لا. يس هايستانو ميركار مناتسي كاني بور ليبناني أرداكين غورزيرينا خارار شونا إنك نيفوروشوم ديسبانيري باشتونا وارمان جان كيتا. بس لازم أعترف إنه أنا ما اشتكيت إني مش مبسوط من. بس خوستوفانم نايف ور يس دراما شبو كيتسي ور إنس أوريشتيخ. من هيك محبتي لأرمينيا أبقتني هون 8 سنين كسفير. يف كاريلي أسيل إم سيرا هارغان كاي جوورتي هانتيب إنس أفيلي يركار بايتسين أستي. Դա շատ զգալի է, որովհետև իսկապես Հայաստանի մասին միայն դրական կարծիք լսեցի դեսպանի կողմից։ Հարցս հետևյալն է. ինչ գործնեություն է ծավալում Լիբանանյան դեսպանատունը Հայաստանում, ինչ ծրագրեր են իրականացնում ընդհանուր առմամբ, եթե կարելի է։ Եվ ո՞վ է երբ է գալու փոխարինելու մյուս դեսպանը, հա։ Սուալեն, اول شيء شو النشاطات في الاجتماعي واجمالا النشاطات يلي قامت فيها السفاره خلال هالمده بارمينيا والسؤال تاني من سيلي سفير بهالوظيفة؟ رح بلش أول شيء بالسؤال الثاني لأنه هو أكثر شيء رح عينت وزارة الخارجية هلني قائم بالأعمال يعني دبلوماسي رح يجي تيستلم مطرحي ورح يجي جمعة الجاي على أرمينيا واسمه السيد زياد عطلة ուրեմն ինձ փոխարինելու է որպես ժամանակավոր հավատարմատար մի դիվանագետ, որը առաջիկա շաբաթ կժամանի Հայաստան, անունը Զիադ Ատալլա է։ يعني ما انه تألفت الحكومه وصار عندنا حكومه بلشت بالشغل قريبا راح تعمد لتعيين سفير تعرف مجيء السفير بياخذ وقت من 3 الى 4 اشهر հավանաբար գիտեք որ Լիբանանում նոր կառավարություն է կազմվել եւ այդ կառավարությունը կնշանակի նոր դեսպան որը որոշ ժամանակ կխլի մինչեւ նոր դեսպանի ժամանումը բայց մինչ այդ ժամանակավոր հավատարմատարը կգործի այստեղ يعني بالنسبة للنشاطات اللي قمنا فيها. إيش في رابع مير ديسبانوتيان غورزنيوتيان. راح أوجز أرد ما بين تاتكم. قالوا هم أم بوبيل هدفي ألتبوف. بالمجال الثقافي كان النشاط الثقافي هو من أرمينيا للبنان أكثر مما هو من لبنان لأرمينيا. إيش في رابع روم مشاغوتاين غورزنيوتيان. հիմնականում մշակութային գործունեությունը ընթանում էր մեկ ուղությամբ Հայաստանից դեպի Լիբանան فرقة الموسيقى، الرقص، الفولكلور، المعارض الفنية كله من أرمينيا يعني الشعب الأرمني إلى لبنان. داربير ورمن هامويتسنر، خمبر، يكشا خمبر، يركيتشنر، نواغا خمبر، أيتسلومين، هيرا خاغيروف، غنومين، لبنان. Մեկ ուղությամբ էլ ինչով են մոտ Հայաստանի եւ Լիբանանի մշակութային գործիչները հենց մշակույթը ընդհանուր եզրեր կան մշտարակի بين الفنانين الارمن واللبنانيه في كثير اشياء مشتركه اول شيء هو الروح الشرقيه اللي بتجمعنا առաջինը ես կարծում եմ որ մեր երկու ժողովուրդների ուրեմն արվեստագետներին գաբում է նախ մի հիմնական գետ որ արևելյան հիմքեր ունեն երկուսն էլ ما بدنا ننسى انه كمان الطائفه الارمنيه بلبنان هي عامل ثقافي قوي بلبنان شمورانك ور لبنانهايوتيون غاريفور غورزون دير اوني لبنانوم انتارابس مشاغوتاين جانكوم ما في فيلم ما في مسلسل تلفزيوني ما في مسرحيه الا ما بدك تشوفي اسم 2 و3 و5 ارمن فيها انتارابس لبنانوم ورهوي նվագախումբ, երգչախումբ, գեղարվեստական ֆիլմ անպայման մեջ տեսնում եք որ հայ հեղինակներ կամ մասնակիցներ լինում են։ Այո։ خلال اقامتي عملنا مره اسبوع لبنان الثقافي هون։ Իմ գործունեության ընթացքում մենք մի անգամ կազմակերպեցինք լիբանանյան մշակույթի օրեր Հայաստանում։ كمان تكرم رئيس البلديه السيد زخاريان اعطانا ببارك كيروف مكان نحطنا تمثال لجبران خليل جبران وحطيناه ببارك كيروف ناخورت كاكابيدي بارون زخارياني غورزنيتشان دارينيرين نا مس هوغ تيغ هاتكاتسريت كيلوفي ايغوم որտեղ կանգնեցինք լիբանանցի աշխարհահռչակ բանաստեղծ գրող փիլիսոփա Ժուբրան Խալիլ Ժուբրանի գիսանդրին
ولأول مرة بالتاريخ ترجمنا كتاب النبي اللي هو الكتاب الأعظم لجبران من الإنجليزي إلى الأرمني الشرقي إلى اللغة الأرمنية اللي أنتم بتحكوها هون. أراشين عن كاملينيلوف منك هلاط أراجيتين جبران خالي جبراني جلوخ كورزوت هاندي ساتسوخ ماركارين غورزي أريفيلا هايرين تارك مانوتشون. والمترجم هو السيد هوفيك. يفنا أتس كورز أريفيلا هايريني تارك مانيت. يس تارك. وزعنا 6000 نسخة مجانا طبعا على الجامعات على المراكز الدينية على كل من طلب منا ليطلعوا على الفكر العالمي لجبران خليل جبران. أشخاري غريت بولور لزونيروف تاركمان واتس أت كورتز من كاستيخ راتاراكي تينك فيتس هزار أوريناغوف يب باجاني تينك انترسوغ لاين زانك واتس نيرين همار ساران نيروم يب عيل تغير. وبحب أقول أنه بالولايات المتحدة كل يوم في 50 مليون أمريكاني بيقروا كتاب النبي لجبران. استبيانيري امريكاي مياتسيال ناهانك نيروم اوراكان 50 مليون مارت انترسوم اي جبران خالي جبران باوكانن مس كاناكي ماركارين غورزم غالي այո այսպես մի հարց հաջորդ գործնության մասին այսինքն երբ որ արդեն մեր հյուրը դեսպանը մեկնի իր հայրենիք գիտի արդեն որտեղ է հաջորդ անգամ այո հանգրվանելու որտեղ է դեսպան լինելու եւ արդյոք Հայաստանում նա առաջին անգամ էր այսինքն 8 տարվա այս ընթացքում առաջին անգամ էր այցելում Հայաստան եւ 8 տարվա ընթացքում որպես լեզու հայերեն լեզուն որտեղ մենք հիմա ազգում ենք նու տենց նմանություն չկա հայերենի հետ բայց 8 տարվա մեջ բավականն է այդ ժամանակատվածը որպեսի ինչ որ չափ խոսակցական դու սովորես այն երկու լեզուն որտեղ որ դեսպան ես لأنه بعد ما تفلوا من أرمينيا هل يا ترى رح يعينوك غير مطرح؟ لا أنا عملي بالمجال الدبلوماسي مع الدولة انتهى. إم ديفانا جيداغان غورزونيتشونا كاريرا أفاردفوم. سأعود لفترة قصيرة إلى بيروت ثم سأذهب إلى مصالحي الشخصية. وروش أمانك منام بيروتون هيدو أرتين غزباوي مانزناغان غورزيروف. وعم بيحكي خلال هالثمان سنين هل يا ترى أقرنتوا بالنسبة للغة الأرمنية تعلمتوا أو للأسف وهيدي مش غلطة هوفيك إنه ما تعلمنا الأرمني ما علمنا الأرمني تشبخ تبارس أنت داري نيري انتاتكم تصورتي هاي لأن دوك نراكم كينيك أسمي مغاور هوفيك نقول يش تصورتي بس في شيء بيعزي إنه ابني الصغير كان صغير لما إجا معي لسنة ونص سنتين اسمه ساركيس سيرج يعني تعلم اللغه الارمنيه وبيحكيها مثل ما انتم بتحكيوها بس هون مين مختارانك ور ام غرتسير ورتين سيرج ورين استيغ اسومين ساركيس باتساريك هايرن خوسوم غروم կարթում ստեղ սովորեց այս հայերեն ստեղ սովորեց իսկ 8 տարի բնակվելով Հայաստանում ապրելով շփվելով Հայաստանի մշակույթի հետ եւ առհասարակ այս երկրի հետ ի՞նչն է ինքն իր համար առանձնացրել երբ որ ասում են Հայաստան ի՞նչն է իր համար առանձնահատուկ ինչը կհիշվի իր մոտ երբ որ հայերեն այո Հայաստանի Արմենիա մեն սնին شو الشيء المميز يلي راح يبقى بذاكرتكم يلي بيميز أرمينيا والشعب الأرمني بعد ما تفلوا من أرمينيا شو الأهم شيء يلي راح يبقى بذاكرتكم بالنسبة لي أرمينيا هي كل متماسك بكل قيمها أراتشينا أين ور هايستانا إير արժեքային համագարկների արժե համագարկին կարճած մի երգիր է եւ ժողովուրդ է انت بتعرف انه اليونسكو كل سنه بيطلع ليستا بالاماكن اللي بيعتبروها اماكن محميات عالميه դուք գիտեք որ يونيسكو-ն ամեն դարի ուրեմն որոշում է ընդունում որոշակի պատմական հուշարձաններ գոտողներ համաշխարհային քաղաքագրթության արժեք համարելու եւ ստայնում պահպանելու համար بيخافوا على ابنيه بيخافوا على غابات بيخافوا على انواع حيوانات եւ նրանք նույնիսկ բնության նկատմամբ որոշակի ասենք անտառներ կամ կենդանիների տեսակների պահպանման համար որոշակի բաներ են սահմանում وانا بعتبر كل ارمينيا هي جوهره هي الماظه محطوطه بقلب هالكوكاز يس համարում եմ որ հայաստանը ինքը արդեն մի պատմական արժեք ունի նման է ադամանտի որը կովկասի տարածաշրջանում է դերադրված
պատրիմոն ինտերնացիոնալ եւ պետք է հայտարարվի համաշխարհային արժեք որպես հայաստան բիտերիխա բարբա բինաբետա բշաբա բիլմուսիա բիլֆան հայ ժողովուրդը իր պատմությամբ իր մշակույթով իր քաղաքագրթությամբ իր երաշտությամբ իրապես համարվում է համարում են որ համաշխարհային արժեք է Կովկասի ադամանտներից փոխանցեք մեր խոսքերը որ մեզ համար շատ հաճելի է լսել նմանատիպ բարձր կարծիք հայաստանի մասին سورينا انه لما قلت انه بارمينيا بتعتبر المانزي بمنطقه الكوكاز يلي فعلا شعرنا كثير في شغله كثير مهمه لازم اكثر كمان تحكوا فيها ارمينيا ارض توراتيه دوك نايه بيتك مش تابس هيشيك որ Հայաստանը աստվածաշնչային երկիր է։ Ուրեմն նզել նոհ մեն զարա նույն նահաբեդը բիսահել արմենիա։ Այո, առաջին ուրեմն խաղողի այգիները այստեղ է դնում։ Ուհեդա մաջա ֆի տաուրատ տեշլ մեն։ Եվ դա հիշադակում է աստվածաշնչում։ Այո։ Մենք մամ նտսուր اعتداء على ارمينيا։ اصل كل ذلك ما بتصور انه اي انسان باي شكل من الاشكال يجب ان يعتدي դրա համար ես երբեք չեմ կարող պատկերացնել որ որևէ կողմ որևէ երկիր կհամարձակվի հարցակվել կամ բռնություն գործածել այս երկրի նկատմամբ ولما ظهر الله لموسى في جبل سيناء بشكل النار الملتهب قال له اخلع عليك يب աստված ուրեմն Մուսա մարգարեին հետ խոսեց, նրան ասաց՝ «Շու էլու»։ «Ախլան عليك, اخلع بوتك»։ Նրան ասաց՝ «Հանեք ձեր գոշիկները»։ «أنت في أرض مقدسة»։ Որովհետև դուք գտնվում եք սրբացված հողի վրա։ وأنا بدي استغل اليوم تقول هالصرخة للعالم كله اخلعوا عليكم إن أرمينيا արտիցորտելով ես գոչ եմ անել բոլորին, որ երբ գաք Հայաստան, հանեք ձեր գոշիկները, որովհետև գտնվում եք սրբազան վայրում։ وللأسف تاريخكم كان تاريخ المجازر։ Տշպախտապար ձեր պատմություն ամբողջ ողբերգությունների իրադ ողբերգությունների շղթա է։ Օմնիատի وأنا أغادر أرمينيا։ Եվ իմ ցանկությունն է, երբ հայաստանից հերանում եմ ինձ ցանկություն այն է որ ان لا اسمع ان طفلا ارمنيا واحدا قد بكى ظلما ես ինձ ցանկությունն է որ երբեք չլսեմ որևէ հայ երեխայի որ լաց է լինում ما بدي طول الحديث بعد خليني اسمحوا لي بهالجمله مين اخذاسություն եմ ավելացնեմ انتم شعب الله المختار դուք աստծո ընդրյալ ժողովուրդն եք سنت 1300 سنت 301 اختاركم الله որովհետև դուք առաջին քրիստոնյա ժողովուրդն եք եւ 301 թվականին աստված ձեզ ընտրեց որպես առաջին pedagogan-որեն քրիստոնեություն ընդունեք ولا بيت on الدعوة եւ դուք աստծո այդ խնդրանքին ընտարացեք وانتم يجب ان تكونوا قوني قوني على الاورليك في رقبه كل البشر وخاصه المسيحيه العالم يف دوك باستورين كريستونيوتيان خورتانيشن اك هانديسانو هذا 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 شعوري وهذا قناعتي الفلسفيه والوجوديه تجاه شعبي فيلسوفايتون يف ام زغاتسمونكنر هاي ժողովրդի նկա քանի որ մեր ժամանակը սպառվեց ես սուղակի այո իմ հասպիկի եւ վերստատողների ընդհանրապես հայերի կողմից ուզում եք շնորհակալություն հայտնել որ նախ այսպիսի քաչ ինֆորմացված է հայաստանի պատմության հայ ժողովրդի մասին او بيسم جميع المشاهدين وفعلا من اكثر الكثير ايش كنت واكي اشخاطو معي استيك وربس بسبان على نايف تيكاتفاتس هايستاني مشاكويتي باكوسيان ماسي شات فور انفورماسيوني فعلا شيء هايستاني ماسي متشكرك كثير انا سفير لبنان 8 سنين اذا بيسمح لي بعد كلمه ميخوسك ال وعميد السلك الدبلوماسي يس اوتداري لبنان ري ديسبانم يف 3 تاري ديفاناغيداغان كوربوسي اواكنم حتى السفر المقيمين بموسكو اللي معتمدين هون دائما بيجوا لعندك يف بولور عند اسبانيره ورون كافادارماكواز موسكوايون غاليسن انت مود وا دوما اعطيتهم هذه الافكار وهذه المبادئ يف دراس مش تاسين منتكرنم بوخانصوم يف يزغاز موكنر ارتاي بعيوننا بقلبنا بمحبتنا يجب ان نحافظ على ارمينيا سردري ميچي هاي ժողովուրդ շնորհակալություն ձեզ մենք ուակի ժամանակը սահմանափակ է արդեն պետք է ավարտել։ Բարի ճանապարհ ենք մաղթում մեր հյուրին եւ բարի վերադարձ արդեն որպես զբոսաշրջիկ, արդեն որ թե աշխատանքի առումով, այլ որպես զբոսաշրջիկ։ Ուղղակի վայելելու Հայաստանը։ Տդկում կսեյհ ու զուլ մնաթի բերմին։ Շուկրան ջազիլան լա մհատատ արմենիա, թենք յու ֆոր դիս։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մենք հանդիպենք ձեզ հետ վաղը, լավ եղեք, մինչ նոր հանդիպում, սեսիա։ Սեսիա։